Ավելի լավ է, որ որակը լավը լինի, որ հետո դուք էլ օգտվեք, հա, ըստ էության տեսաձայնագրությունից։ Իդեպ դեմ չես, չէ՞, որ տեսաձայնագրենք։ Հարգելի մասնակիցներ, թույլ տվեք ներկայացնեմ Կարինե Քոչարյանին։ Իդեպ մեր հարթակենք հրավիրել ձեր բազմաթիվ խնդրանքներից հետո։ Կարինե Քոչարյանը հոգեբան է, եւ ինքը ավելի ճիշտ կասի մասնագիտությամբ, այն ինչպես է կոչվում։ Ես ուղղակի կարող եմ ասել, որ բախտ եմ ունեցել աշխատել Կարինեի հետ դպրոցում, եւ Կարինեի պրակտիկ խորհուրդները, ինչպես բարվել աշակերտների հետ կամ ինչպես լուծել այդ հոգեբանական խնդիրները, մինչեւ այսօր հիշում եմ։ Եվ երբ որ քննարկում ենք, թե ինչ կարելի անել, ինչպես օգնել մեր մասնակիցներին, ասացի, որ ժամանակին քո տված խորհուրդներ ինձ բավականին օգնել են, մինչեւ հիմա կիրառում եմ։ Վստահ եմ, որ բավականին հագեցած վերապատրաստում եք ունենալու, որը իսկապես տանելու եք եւ կիրառելու եք ձեր գործնական բնագավառում։ Թեման եւս հետաքրքիր է, հեռավար ուսուցումը, հա, ենթադրում եմ, որ այսպիսի ուսուցում եմ սպասում եւս 1 տարի եւ հոգեբանական մարտահրավերների հաղթահարումը։ Մեծ սիրով հարթակը հանձնում եմ Կարինե Քոչարյանին։ Բարև ձեզ։ Ձեզ ողջունում եմ Ֆիլադելֆիայից։ Ուրախ եմ կրկին ձեզ հետ հանդիպելու։ Այսօր խոսելու ենք, ես ասացի, Սեդան ասաց, ես մասնագիտությամբ հոգեբան եմ, հետևաբար մենք կանդրադառնանք ուսման, հեռահարուստման հոգեբանական մարտահրավերներին եւ կքննարկենք, թե ինչպես կարող ենք հաղթահարել։ Երկու րոպեվա ընթացքում ես մի խնդրանք ունեմ ձեզ, խնդրում եմ, երկու րոպե տրամադրեք, մի թղթի վրա գրեք ձեր սպասելիքները, 1-2, մաքսիմում 3 կետից բաղկացած ձեր սպասելիքները, եթե վերջում ժամանակ կմնա, մենք կփորձենք դրանք անպայման քննարկել, ինչքանով ձեր սպասելիքները արդարացան այսօրվա վերապատրաստման ընթացքում, թե ոչ, իսկ եթե ոչ, դուք ինքներդ կպատասխանեք, ես հուսով եմ, որ մենք կհաղթահարենք ժամանակային խնդիրը եւ կհասնենք ամեն բան։ Ինչ նպատակներ եմ ես դրել իմ առջև այսօր։ Լավ, երկու րոպե խնդրեցի, որպեսզի դուք զբաղվեք ձեր գործերով, հավաքեք ձեր մտքերը եւ ձևակերպեք ձեր սպասելիքները, որից հետո ես կանցնեմ առաջ։ Կարինե, իսկ գուցե գրեն չաթում, ինչ կասես, թղթի փոխարեն գրեն չաթում սպասելիքները։ Շատ ավելի լավ կլինի, շատ ավելի լավ կլինի, որ գրեն չաթում։ Ինչպես հարմար։ Ջան, բայց չաթը միայն դու Արմենիային այսօր դրված։ Ես ոչինչ կկարդամ, որ գրեք, ինձ թվում է ընթացքում կբացվի, ես կկարդամ։ Չէ, բայց եթե ես տեսնեմ, բոլորդ եք տեսնում, ներողություն։ Գրեք, կգա մի անգամից էջին։ Հասկանում, ես տեսնում եմ, թե ոչ։ Ինձ ոչ չի գրում, բայց գիտեք միայն Էդու Արմենիայի էջին է դրում կարծես։ Լավ, եկեք եթե դժվար չի թղթի վրա գրենք կամ ձերքի տակ ունենանք, հա, հետո կփորձենք սա փոխել, ժամանակ ուղղակի չվատնենք։ Ես կարող եմ անցնել առաջ։ Այո, իհարկե։ Շատ լավ, կարծում եմ փորձեցիք, արդեն հերիք է ձեր ժամանակը, որպեսզի դուք իմ բերեք ձեր մտքերը, ցավոք սրտի ես պահեցի ժամանակը, մոտավոր կարծում եմ, որ անցավ այդ ժամանակը եւ հուսով եմ, որ դուք նախքան մասնակցելը արդեն ունեիք ինչ-որ սպասելիքներ, եթե որ ձևակերպված, ապա ինչ-որ սպասելիքների մասին տպավորություն ունեիք եւ հուսով եմ, որ այս ընթացքում հասցրեցի գրել, ֆիքսել եւ ես անցնեմ առաջ, դուք շարունակեք։ Ուզում եմ խոսել այն նպատակների մասին, որոնք ես դրեցի իմ առջև այսօր։ Հեռահար ուսուցումը եւ հեռահար աշխատանքը նոր մարտահրավերներ են, շատ ժամանակակից մարտահրավերներ են մեր կյանքի համար եւ սկզբից իրականում բոլորի համար խնդիր էր եւ ուսուցիչներ են հիմնական եւ առաջնային առաջնամարտիկներն էին, ովքեր որ բախվեցին այս խնդրի հետ, այսինքն նրանք եւ հեռահար ուսուցում են մատուցում եւ հեռահար աշխատանք են կատարում, երկու դաշտերում էլ
ունենալով բազմաթիվ մարտահրավերներ։ Սակայն աշխատելու մոտավորապես 3 ամիս այսպիսի ռեժիմով ես մեկը եւս ես ինքս աշխատում եմ հեռահար։ Ամեն ինչ շատ հեշտացավ, ամեն ինչ դարձավ ավելի մաչելի եւ ավելի ասեմ, ամերիկյան շատ կազմակերպություններ հասկացան, որ իրենց աշխատողները նաեւ հեռահար են շատ արդյունավետ աշխատում, իրենց ծախսերն են քչանում եւ հավանաբար հնարավոր է, որ աշխատանքի առումով շատ-շատ աշխատատեղեր, աշխատանքներ շարունակվեն հեռահար մնալ, նույնիսկ ոչ կարանտինային պայմաններում։ Նույնը վերաբերվում է նաեւ հեռահար ուսուցմանը, շատ-շատ խնդիրներ կան, շատ-շատ անգամ են հարցեր բարձրացվում կրթությունը դարձնել այս տարբերակով, համենայն դեպս այս տարբերակով եւս մարտահրավերների բացահայտում կկատարենք, համակարգում եւ կփորձենք լուծումներ սինթեզեր, լուծումներ գտնել, ինչպես նաեւ շատ կարևոր կետ եմ ինձ համար դրել նպատակում, որպեսզի մեր մեջ կատարվի մարտահրավերների վերաիմաստավորում կամ վերա մեկնաբանում, ինչ է սա նշանակում։ Ցանկացած խնդիր նույնն է բոլորիս համար, այսինքն մենք շատ-շատ մարդիկ կարող են հայտնվել նույն խնդրի առջև, նույն իրավիճակի մեջ, սակայն ունենան տարբեր մեկնաբանություններ իրավիճակին, տարբեր ինտերպրետացիաներ, եւ հենց սրանից էլ կախված է, թե ինչպես մեր վարքի արդյունավետությունը շատ-շատ դեպքերում պայմանավորված է իսկապես սրանով, թե ինչպես ենք մենք վերաիմաստավորում, վերամեկնաբանում խնդիրը, լավ։ Մենք դա դիտարկում ենք որպես պրոբլեմ, որպես խնդիր, որպես դժվարություն, որպես խոչընդոտ։ Շատերդ կարող եք ասել, որ սրանք համարյա նույն բարերն են, բայց իսկապես համարյա, բայց սրանք շատ հարցերում իրարից տարբերվում են, այսինքն եթե փոքր ժամանակվանից մենք լսել ենք, որ պրոբլեմը ինչ որ անհաղթական մի բան է, որը շատ դժվար է լուծել, ապա խնդիրը շատ լուծվող հարց է, այսինքն եթե մարդը ընկալում է, որ սա ընդհանրապես խնդիր է, լուծում կգտնեմ, կանցնեմ առաջ, բնականաբար կտարբերվի իր վարքի արդյունավետության այն մարդուց, ովքեր որ սա անկալել են որպես պրոբլեմ, դժվար կամ դժվարություն, դժվարությունը ինչով է տարբերվում խնդրից, դժվարությունը իր մեջ կարծես ժամանակային հուշում է պարունակում, այսինքն դժվարությունը ժամանակի մեջ կանցնի, կգնա խոչընդոտ, խոչընդոտի առաջին ասոցիացիան, որ առաջանում է բոլորիս մոտ, շրջանցել, փոխել տեսակետը։ Մի խոսքով ես հուսով եմ, որ մեր հանդիպման վերջում մենք կունենանք մարտահրավերների նկատմամբ մի այլ վերաբերմունք, այլ կերպ կսկսենք հասկանալ, թե դա ինչ է։ Ժամանակակից կրթական համակարգի մարտահրավերների մասին եմ ուզում ձեզ հետ խոսել, քանի որ կապ չունի, մենք հեռահար ենք ուսուցանում, թե անմիջապես ուսուցանում ենք մեր դիմաց նստած մարդկանց, մենք նույն նպատակը պետք է ունենանք եւ նույն նպատակը ունենք, եւ մենք եթե առաջ ուսուցիչը շատ պարզ էր ուսուցչի ֆունկցիան, նա տալիս էր ինֆորմացիա, հիմա եթե մենք միայն ինֆորմացիա տրամադրենք, շատ ավելի վատը կլինենք, քան Google համակարգը, որովհետև ցանկացած ինֆորմացիա կարելի է այնտեղ գտնել։ Հետևաբար կրթությունը փոխել է իր ֆունկցիաները շատ վաղուց եւ փոխում է առավել եւս հիմա։ Ես ակնկալում եմ, որ մենք կրթելու ենք, կյանքին ծառայող կրթություն ենք տալու մարդկանց։ Ես ակնկալում եմ, որ մեր տված կրթությունը պետք է այնպիսին լինի, որ իմանալ նշանակի նաեւ կարողանալ։ Չնայած մեծամասամբ իմանալ չի նշանակում կարողանալ, շատ բաներ մենք գիտենք, բայց չենք կարողանում լուծել։ Այս ակնկալում եմ, որ մենք կօգնենք երեխաներին, մարդկանց, որպեսզի նրանք կարողանան իրենց իմացածը կիրառել։ Ես ակնկալում եմ, որ մեր կրթական համակարգը մենք կսովորացնենք ինքերին ու մարդկանց սովորել։ Ինչու է սա կարևոր, որովհետև սովորելը իրոք չի վերջանում դպրոցով, այսինքն եթե դպրոցը ավարտես, այլևս չես սովորի, դա ամենամեծ սուտը կլինի, որ մենք կփոխանցենք, որովհետև անընդհատ մարդը սովորում է, մասնավորապես ես վերջին տարիները շատ ավելի ինտենսիվ եմ սովորում, քան երբևէ սովորել եմ։ Ես ակնկալում եմ, որ մեր աշակերտները կլինեն կազմակերպված եւ ինքնաբավ անհատներ, կկարողանան կազմակերպված կատարել իրենց աշխատանքը, կազմակերպել իրենց կյանքը, իրենց անձնական կյանքը, իրենց աշխատանքը։
Ես ակնկալում եմ, որ մենք կունենանք ադապտատիվ հմտություններ, որպեսզի հարմարվենք փոփոխվող կյանքի պայմաններին, այսինքն մենք կկարողանանք դրանք փոխանցել երեխաներին. Ես ակնկալում եմ նաև, որ կկարողանանք երեխաներին սովորեցնել պատասխանատվություն կրել։ Գուցե թե այս կետում եւ որոշ այլ կետերում դուք չհամաձայնվեք այնքան էլ, ասելով, որ մենք մի քիչ շատ բան վերցրեցինք մեր վրա, օրինակ պատասխանատվություն, պետք է սովորացնի նաև ծնողը եւ առաջին հերթին ծնողը, առաջին հերթին ընտանիքից։ Մենք ամեն մեկս ունենք մեր բաժինը, այսպես մեր փայը, որը որ մենք պետք է տանք։ Հիմա ես կարծում եմ, որ ժամանակակից ուսուցչի բաժնեմասն է սա, հետո եթե ինքը ուսուցիչ է կամ ցանկացած մեկս մեր վարքագծով, մենք արդեն կրթում ենք, արդեն դաստիարակում ենք երեխաներին, եւ եթե մենք անպատասխանատու ենք, դա մենք չենք կարող սովորացնել անպատասխանատվություն, այսինքն ես գտնում եմ, որ դպրոցում ունի բաժին այս պատասխանատվությունը պրոֆեսիոնալ մակարդակով երեխային հասկացնելու եւ ունակ դարձնելու երեխային, դա վերցնելու իր վրա, որտեղ շատ աշխատատուներ այժմ ասում են, ես քեզ վճարում եմ, որովհետև դու վերցնում ես պատասխանատվությունը այդ խնդրի քո վրա։ Անցանք առաջ։ Հեռահար կրթության մարտահրավերներ են ներեգություն, ես բաժանել եմ շատ պայմանական 4 խմբի՝ տեխնիկական, մեթոդոլոգիական, հոգեբանական, սոցիալական։ Տեխնիկական մարտահրավերներից, օրինակ, համակարգչի առկայությունը, հասանելիությունը, համակարգչից օգտվելու կարողությունը, սենյակը, տարածքը, որտեղ որ երեխան կարող է ժամանակ տրամադրել կրթվելուն, արդյոք ունի ինքը այդ տարածքը, արդյոք ունի ինքը համակարգիչ, արդյոք միակն է համակարգիչը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հեռահար կրթությունը սկսեցին Հայաստանից 2 ամիս հետո, միայն այն բանից հետո, երբ համոզվեցին, որ յուրաքանչյուր աշակերտ ունի համակարգիչ, ովքեր որ չունեին համակարգիչներ, նրանց բնականաբար բաժանվեցին եւ նրանք համոզվեցին, որ իրենց ուսուցիչները բավարար հմտություններ ունեն եւ տրեյնինգներ կազմակերպեցին ուսուցիչների համար 2 ամիսների ընթացքում, համոզվելու համար, որ նրանք պատրաստ են դուրս գալ հեռահար կրթության։ Ես կարծում եմ, որ սա կարևոր է, բայց չեմ կարծում, թե եթե դա չի եղել, մենք հասկանում ենք, որ սա Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, սա Հայաստանն է, մենք ամեն ինչ կանենք, որպեսզի մեր երկիրը զարգացնենք եւ կախված չլինենք որևէ այլ պայմաններից։ Անցանք առաջ, սոցիալական մարտահրավերները։ Այ լուրջ խնդիր է երեխաների համար, որովհետև դեռահասության շրջանում դուք շատ լավ գիտեք, որ սոցիալիզացիան շատ կարևոր դեր ունի, եւ այս տարիքի երեխաներին ֆիզիկական մեկուսացնել իրանից, ֆիզիկապես չշփվել, սա բավականին բարդ մարտահրավեր է, նաեւ հիշենք, որ 10 տարեկան երեխաները շատ ինքնաարտահայտել, այ 7-ից 10 տարեկան երեխաները ամենաշատախոսն են, ինչու, որովհետև նրանք հոգեվանորեն այն տարիքի մեջ են, որ փորձում են ամեն ինչ վերբալիզացնել, նրանք դրա կարիք ունեն, ամենաշատախոս մարդիկ աշխարհի երկրագնդի վրա 7-ից 10 տարեկան երեխաներն են, եւ պատկերացրեք, նրանք հիմա մեկուսացման մեջ են ֆիզիկապես, եւ իհարկե ծնողների հետ շփվում են, խոսում են, բայց սա էլի բավական չէ, եւ սա լուրջ ստրես է այդ տարիքի երեխաների համար։ Մարմնի լեզուն, ինչի սոցիալական մարտահրավերների մեջ նշել եմ մարմնի լեզուն, ինչ է սա։ Շատերը գիտեք, որ բացի այդ վերբալ խոսքից, որը մենք ունենք նաև մարմնի լեզու, որը որ շատ կարևոր է, դա մեր ժեստերն են, դա մեր էմոցիաներն են, եւ մասնագետների պնդմամբ 8 վայրկյան է հարկավոր, որպեսզի մարդը տպավորություն ունենա դիմացի մարդու նկատմամբ։ Հիմա ես գտնվում եմ սոցիալապես ձեզնից հեռավորության վրա, իմ էկրանին 2 մարդու նկար է ընդամենը, ես չեմ տեսնում ոչ մեկի դեմքը եւ չեմ տեսնում որևէ մեկից որևէ հետադարձ, չեմ տեսնում որևէ մարմնի լեզու, եւ սա լուրջ խոչընդոտ է, դուք եւս զգացած կլինեք, որ ստացվում է, որ մենախոսություն է սա, իհարկե մենք հարմարվում ենք դրան, բայց սա դժվար է։ Ինչի համար է մարմնի լեզուն մեզ կարևոր, որովհետեւ մենք սովոր ենք
շատ ինֆորմացիա ստանալ, ավելի շատ, քան մենք կարծում ենք ինֆորմացիա ենք մենք ստանում մալնի լեզվի միջոցով։ Երբ որ սկզբից սկսեցին համակարգիչներում այդ չաթերը, մարդիկ սկսեցին օգտվել մասսական չաթերից, ասում էին, որ մեկուսացման խնդիր է առաջանում եւ շատացան դեպրեսիաները, ինչպես նաեւ ինքնասպանության փորձերը։ Ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ մալնի լեզվի այդ սովը բերում է նման խանգարում ների դեպրեսիվ վիճակի եւ հորինեցին, այսպես ասած, եւ երբ հորինեցին իմոջիները, սմայլիկները, մի տեսակ այդ շփումը դարձավ այլ մակարդակի վրա եւ մարդիկ սկսեցին ոչ միայն կարդալ մարմնի լեզով լեզուն, այլ հնարություն ունենալ արտահայտելու իրենց էմոցիաները, որը որ շատ կարեւոր է մեր շփման հետ մեջ, բանից պարզվեց։ Վերջերս ամերիկացի հոգեբանները խոսում են հպվելու քաղցի մասին, ասում են, որ շատ պրիյուտներում կենթանիներ չեն մնացել, որովհետև բոլոր մարդիկ գնում եւ որթեգրում են կենթանիներ, որովհետև մենակ են զգում են, որ չունեն այդ հպելու կարիքը ունեն, փափուկ ինչ-որ մի բանին գրկախառնությունների կարիք ունեն, ճիշտ է, դպրոցում երեխաները այնպես չի, որ գրկախառնվում են եւ այլ, բայց ամերիկյան դպրոցներում շատ կարեւոր տեղ են տալիս այդ առաջին շփվելուն, ողջունելուն, երբեմն այդ հագ ասածը շատ կարեւորում են եւ անում են դասի գնալուց առաջ, ինչպես նաեւ այստեղ տար եմ բաց թողել սոցիալական շրջման, խոսեցի էմոջիների, էմոցիաների մասին, արդեն խոսեցի, դրանք շատ կարեւոր են, ամբողջացնում են հա հաղորդակցման պրոցեսը եւ սա կարեւոր մարտահրավեր է, ինչպես կարող ենք կոմպենսացնել, ընթացքում կխոսենք։ Ես արդեն փորձել եմ կոմպենսացնել, պատրաստել եմ մի քանի սմայլիկներ, որոնք որ կփորձենք օգտագործել ցույց տալու համար մեր վերաբերմունքը։ Եվ հետագայում հուսով եմ կանդրադառնանք նաև մեկ անգամ եւս սրան, մեթոդական մարտահրավերներ։ Այ սա շատ ծավալուն թեմա է, փորձենք հակիրճ դարձնենք, օրինակ նյութի տրամադրում եւ բացատրումը լուրջ խնդիր էր դարձել, օրինակ ամերիկացի ուսուցիչների համար, որովհետեւ ամերիկայում երեխաները, ոչ բոլոր երեխաները ունեն գրքեր, նրանք գրքերից էջեր են փոկում, էջեր են վերցնում, այսինքն գրքերը դինամիկ են, էջերը փոկում են, բերում են տուն եւ գրում են տնային աշխատանք դրա վրա, ու քանի որ չգիտենք, որ դպրոցները կփակվեն, ստացվում է, որ երեխաները ընդհանրապես նյութ չունեին, այսինքն չունեին գրքեր եւ նրանք չէին կարող բացել եւ սովորել որոշ պարագրաֆներ։ Սա լուրջ մարտահրավեր էր կոնկրետ ամերիկյան դպրոցների համար։ Մեր բախտը այնքանով բերեց, որ երեխաներ ունեն գրքեր, դասագրքեր, տետրեր եւ նրանք կարող են դասը հետեւել այդ դասագրքերով, չնայած այստեղ PDF ֆայլեր, research, այդպիսի մեթոդներ էին օգտագործում, երեխաներին ուղարկում էին վիդեոներ, այսինքն օգտագործում էր համակարգչի ամբողջ եւ ինտերնետի ամբողջ զորությունը, որպեսզի թեմաների վերաբերյալ բացեր չմնան, չնայած հաշվի առնելով այդ հանգամանքը, այստեղ այն ծանրաբեռնվածությունը չեն տալիս հեռահարկրթության ընթացքում, ինչը կլիներ, եթե գնային անմիջապես դպրոց։ Հետադարձ կապը շատ կարևոր հոգեբանական շատ կարևոր երևույթ է հետադարձ կապ։ Ինչ են շարքում հետադարձ կապ։ Ես օրինակ ասացի այդ դիսկոմֆորտի մասին, որը զգում էի, ոչ դեռ չեմ, քանի որ տեսնում եմ էկրանի վրա սառած նկարներ, լավ, ես չեմ տեսնում, դուք համաձայն եք իմ հետ, համաձայն չեք ինձ հետ, ինչպիսի տրավմատրություն ունեք, ուզում եք լսել թե ոչ, եւ դա լուրջ խոչընդոտ է, լուրջ խնդիր։ Ես կարծում եմ Հայաստանում այս խնդիրը ավելի թեթև է, որտեվ դուք հնարավորություն ունեք ձեր երեխաներին դասարանը տեսնել, ամերիկացի ուսուցիչները չունեն այդ հնարավորությունը, ինչու, որովհետև ծնողները չեն ստորագրել համապատասխան թուղթ, որ իրենք համաձայն են, որպեսզի իրենց երեխաներին ձայնագրեն եւ հետագայում ցուցադրեն, քանի որ բոլոր դասերը ձայնագրվում են եւ հետագայում երեխան կարող է կրկնության նպատակով նայել եւ կարող են նայել այլ երեխաները, ովքեր որ բաց են թողել ինչ-ինչ պատճառով դասը։
շատ կարևոր է հասկանալ երեխան ինչ տրամադրություն ունի։ Ամերիկացի երեխան ուսուցիչի համար դա ամենաառաջին խնդիրն է։ Նախ այստեղ ասեմ ձեզ, երբ բոլորը ժպտում են, երբ գնում ես աշխատանքի, բոլորը ժպտում են, բոլորը հարցնում են ինչպես ես, բոլորը շատ ոգևորված, շատ բարձր են խոսում ու շատ բարձր են արտահայտում իրենց տրամադրությունը եւ նույնիսկ ընդունված չէ վատ տրամադրությունը ի ցույց տնել։ Փորձում են վատ տրամադրություն ցածնել, ժպտում են ամեն պայմաններում։ Ուրեմն սա տրամադրության մասին շատ կարևոր է, որ սկզբից եւ հետ ստեղծեք լավ տրամադրություն, դրական հույզեր, հարցնեք ինչպես եք երեխաներ ջան, ինչ որ խնդիրներ կա, ինչ որ կարող եմ ձեզ օգնել։ Հետադարձ կապի մի մեծ հատվածը նրան է վերաբերում, թե հասկացան երեխաները, տեսնես նյութը հասկանալի էր, թե չէ։ Հասկացան, թե չէ, կարող են արդյոք նրան վերարտադրեն այն, ինչ որ ես ասացի։ Այդ խնդիրը նաև իմ առաջ է դրված, ունեն արդյոք օգնության կարիք։ Լավ, եկեք մի պա այստեղ կանգ առնենք, շատ-շատ հոգեբաններ եւ մանկավարժներ փորձել են հետադարձ կապ այնուամենայնիվ ստեղծել, գտնել, եւ հետադարձ կապը շատ օգնում է տեղում, երբ որ տեղում մարդը արձագանք է տալիս, այսինքն հասկացակ, սմայլիկ եք ցույց տալիս, ուրախ, եթե լավ չեք, տրամադրությունը լավ չի, նույնպես կարող եք էմոջիները, այսինքն հետադարձ կապ, լավ, եկեք ստուգենք, թե ինչպիսի տրամադրություն ունի այսօր մեր դասարանը, կարող եք նախորոք խնդրել, որպիսի երեխաները պատրաստեն այսպիսի սմայլիկներ եւ ձեզ ցույց տան իրենց այսօրվա տրամադրությունը, հետո ցույց տան, թե իրենք ինչպես հասկացան, կարող եք այսպիսի ընտրել լայք, դիզլայք, կարող եք վերցնել ինչ-որ մի այլ էմոջիներ եւ փորձել հասկանալ, պայմանավորվել իրար հետ, թե ինչպես են իրենք ձեզ հետ տալիս հետադարձ կապը։ Մի քիչ օգնության մասին եմ ուզում խոսել, այստեղ օգնությունը ունեն արդյոք օգնության կարիք, շատ վտանգավոր բան է օգնությունը, շատ-շատ մարդկանց համար օգնել նշանակում է իր փոխարեն անել, եւ մենք խոսել ենք արդեն բազմիցս այդ մասին, որ ծնողներն են շատ ժամանակ օգնությունը այդպես ընկալում եւ երեխային օգնելու փոխարեն նրա փոխարեն անում դասերը, սա դժվարացնում է եւս մեր խնդիրներ, նույնպես մարտահրավեր է։ Վերահսկողություն սահմանելն է շատ դժվար, այսինքն մենք չգիտենք, ինքը Google-ը բացեց, կարդաց, մեզ պատասխանեց, թե իրականում ինքը գիտեր այդ հարցի պատասխանը, թե ծնողը օգնեց։ Մի խոսքով վերահսկողություն սահմանել շատ կարևոր խնդիր է ներգրավելը։ Ամենակարևոր խնդիրներից է, ես կարծում եմ, ներգրավելու խնդիրը, ինչ է նշանակում ներգրավել, այսինքն օրինակ ես հիմա ուզում եմ ձեզ ինչ-որ ձևով ներգրավել, ասում եմ, դուք ինձ լսում եք։ Այո, ձեզ հետաքրքիր է, ուզում եք շարունակենք, թե շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր է, եւ ինձ հետաքրքրում է, շնորհակալ եմ, եւ ինձ հետաքրքրում է արագությունը, տեմպը, արագ եմ խոսում, թե դանդաղ, թե կարելի է մի քիչ արագացնել։ Նորմալ է, լավ է, իդե նորմալ, շատ լավ, շատ շնորհակալ եմ, ես հիմա տեսնում եմ Էլինա Ջիլավյանի դեմքը եւ շատ-շատ ուրախ եմ, որ միացաք, շատ-շատ ուրախ եմ, շատ ավելի հեշտ ու հաճելի է, երբ որ տեսնում եմ դեմք, երբ որ տեսնում եմ ստացող դեմք, շատ-շատ շնորհակալ եմ, ողջունում եմ։ Մենք ենք ողջունում ձեզ շատ։ Բոլորիդ ողջունում եմ։ Ուրեմն ներգրավել, այսինքն ամերիկացի բոլոր ուսուցիչները ասում են, հենց որ դասը սկսեցինք, բարևը ասեցինք, տրամադրությունները փոխանցեցինք, անպայման խոսացնում են երեխաներին։ Ինչ որ մի ստից գտնում են ու խոսացնում են, եղանակը լավ էր, կամ էր փոթորիկը ձեր մոտ, հաստատ մեր մոտ լիքը ավերածություններ էին եղել մի քանի օր առաջ փոթորիկից, թեմա ցանկացած թեմա, ամենահեշտ թեման բնականաբար եղանակի թեման է, ոնց էր զգում, ինչպես ասում են, կան այդպիսի նորություններ, որ երեք ձեզ հետ պատահել են, որ գուցեք մեզ հետ կիսվեք, մենակ մենք դասանում այդպես անում ենք, ահա, շատ լավ, շատ-շատ լավ, մենք կամ ասենք հարցնում ենք, երբ որ ասենք կանգնում է, չի գնում խոսակցություն առաջ, ի՞նչ նորություն ես լսել այսինչ COVID-ի մասին, կամ մի բան, որ ուզես մեզ հետ կիսվել, շատ-շատ լավ է,
շատ-շատ լավ։ Այսինքն շատ կարևորում ենք ներգրավվածությունը երեխաների ամրապնդում։ Այ ամրապնդումը շատ հետաքրքիր ձևով եմ ուզում ձեզ մատուցել։ Գոյություն ունի ամրապնդման երկու տեսակ՝ դրական ու բացասական։ Այսինքն ես ամրապնդում ու ցանկանում եմ քննարկել մի այլ ռակուրսի մեջ, ոչ թե նյութի ամրապնդում, այլ այսպես ասենք նյութի, վարքի, վարքագծի, անթանուր այսօրվա դասի ամրապնդում, ինչ ունեցանք մենք, ինչ էմոցիաներ ունեցանք, ինչ գիտելիքներ ունեցանք, և գոյությունն է ամրապնդման երկու տեսակ, այս մասին խոսել է Կարեն Բրայերը, անգլիացի ինքը կենդանիներին վարժեցնում էր կենդանիներին և կենդանիների վարժեցման տարբերակը մինչև նրա խոսել է ամրապնդման մասին կնուտն ու պրյանիկներ, շաքարը և պատիժը, լավ, կամ մտրակը, մտրակի ու շաքարի մեթոդով էին իրականացնում կենդանիների վարժեցումը, նա փոխեց ամբողջ պատկերացումը, նա ասաց, որ գոյությունի բացասական և դրական ամրապնդում, բացասական ամրապնդման ժամանակ դու անմիջապես ցույց տալիս քո բացասական ունքերը հավաքում ես եւ այլն, այսինքն եթե ես հիմա խոսեմ եւ մարդը, որ ինձ տեսնում է, ունքերը հավաքի, բնականաբար ես արդեն կզգաստանամ ու կդադարեցնեմ խոսել։ Դա ավելի արագ է դադարացնում այդ ցանկալի գործողությունը, այդ այդպիսի բացասական ամրապնդումը, քան այլ կամ խրախուսումը կամ քան պատժումը։ Մենք այս մասին կխոսենք։ Ամրապնդման մյուս տեսակը դրական ամրապնդումն է, երբ որ երեխան սկսում է խոսել ու լավ է, ճիշտ է, դու գրխով եք անում խրախուսում եք, որպեսզի նա շարունակի։ Մի քիչ թռնենք առաջ, խոսենք խրախուսման գնահատման ու ամրապնդման մասին, լավ։ Այսինքն, ինչով է խրախուսումը տարբերվում ամրապնդումից։ Խրախուսումը տեղի ունենում գործողությունից հետո, ամրապնդումը տեղի ունենում գործողության ընթացքում։ Այսինքն դուք կարող եք եւ հրախուսել, դա շատ լավ գործիք է, բայց գործողության ընթացքում ամրապնդել դրական կամ բացասական շատ ավելի արդյունավետ է։ Օրինակ, նայեք, եթե հանցագործը պատժվեր հանցագործ ծություն կատարելու պահին, լավ, նա այլևս չէ շարունակի այդ հանցագործությունը, բայց դա հնարավոր չի անել, և արդյունքում հանցագործը հանցագործությունը անվերջացնում է, հետո դատապարտվում է։ Կամ բացասական ամրապնդման մի օրինակ է ամրագոտիները, երբ նստում ենք մեքենայի մեջ, չենք կապում ամրագոտիները, անմիջապես սկսում է շատ բացասական նյարդերի վրա ազդող աղմուկ, որից ազատվելու համար մենք կապում ենք ամրագոտին, սա ևս բացասական ամրապնդման օրինակ է։ Երբ որ երեխան շատ ոգևորված խոսում է, դուք արդեն պատկերացրեցիք, գործողության մեջ ամրապնդելը շատ ուժեղ գործիք է, և իհարկե սա այդքան էլ դժվար ավելի հեշտ է կիրառել, երբ դուք դասարանում եք նրանց առջև, բայց եթե դուք նրանց տեսնում եք, նաև համակարգչով կարող եք դա անել։ Սխալների մասին եմ ուզում խոսել ու սխալների ուղումը։ Անցյալ անգամ բավականին մեծ խոսակցություն եղավ այս մասին։ Գիտեք, ես երբ որ տեղափոխվեցի Ամերիկայի Միացյալ Նահանգներ և առավել ևս, երբ որ սկսեցի աշխատել ամերիկացիների հետ, ես հասկացա, որ ես մի այլ միջավայրում եմ գտնվում, խոսքս վերաբերում է սխալներ գործելուն։ Սկզբից շատ լարված էի, անընդհատ վախենում էի սխալներ կատարել, կաշկանդված էի, ամեն ինչ փորձում էի հարցնել, ինձ թվում էր, թե ինչ-որ բան սխալ եմ անում, և ես հոգեբան լինելով վերլուծեցի ու հասկացա, որ դա գալիս է իմ նախկին փորձից։ Իհարկե շատ լավ փորձառություն եմ ունեցել Հայաստանում, և աշխատանքի ընթացքում չեմ ունեցել այդպիսի դիտողություններ, սակայն լարվածություն ունեցել եմ, պետք է անկեղծ լինեմ, որտեղ էլ որ աշխատել եմ, ունեցել եմ լարվածություն, որովհետև սխալների մասին խոսվել է մի այլ կերպ, ընդգծված, լավ, այստեղ ենթադրենք մենք թիմով աշխատում ենք, 20 հոգի թիմում մարդ կա, նրանք երբեք չեն ասում սխալը քո ճակատին, նրանք գրում են նամակ, հարգելիներես, այս գործը պետք է կատարել այսպես, բայց միջև դա նախնական գնում է, մենք շատ շնորհակալ ենք, որ դուք մեզ հետ համագործակցում ենք, մենք ուրախ ենք, որ մենք ձեզ նման աշխատակիցներ ունենք,
Մի փոքր հարց է առաջացել այս խնդրին, խնդրում եմ այսպես վերաբերվեք, այս էլ ինստրուկցիա։ Դրանից հետո ընդհանրենք չհասկացար, որ քեզ է վերաբերում, շարունակում ես անել, իրենք շարունակում են երկար ժամանակ ուղարկել նույն նամակը, սկզբի տողերում գովելով, հետո ասելով, որ իրականում սխալ կա, վերջին տողերով հույս հայտնելով, որ մարդիկ կուղեն իրենց սխալը։ Այս մեխանիզմը կոչվում է բուտերբրոդ, այսինքն երբ որ հաց պրոբլեմ նորից հաց, լավ, շատ լավ աշխատում է, կարող եք օգտագործել, նաև ամենակարևորը, որ մարդը չի զգում, որ սխալների համար ինքը պիտի պատժվի, ինքը ասում է, եթե սխալ ես, կուղենք կգնա, այսինքն սխալվել ենք, կուղենք, սխալը ուղելու համար է, պատժելու համար չի, եւ իրենք շատ շատ խրախուսում են դրական վարքը, անընդհատ, եթե դու մի ինչ-որ դրական բան անես, նրանք անպայման կնկատեն եւ անպայման կասեն քեզ, շատ շատ տարածված է Ամերիկայում կոմպլիմենտները, երբ որ գնում ես աշխատանքի, տղամարդ թե կին շրջվում են քեզ, ասում են ինչ գեղեցիկ են քո ակնոցները, կամ ինձ դուր է գալիս քո տեսքը, կամ ժպիտըդ ինձ միանգամից ոգևորում է, ինչ որ այսպիսի արտահայտություն էր, որը սկզբից ճիշտ է, որ ասեմ ինձ համար խորթ է, մանավանդ ասում է ինչ են ուզում ինձանից հետաքրքիր է, հետո պարզեց, որ ոչինչ չեն ուզում, դա իրենց շփման կուլտուրայի մի մասն է, եթե շատ լավ շփման կուլտուրայի մաս է, եւ ամփոփումը, լավ, մի փոքր խոսենք ամփոփումից, ինչ կա ամփոփման մեջ, ինչ չելենջներ, ինչ մարտահրավերներ կան, նորից նույնը, միևնույնն է, ամփոփելը շատ կարևոր գործիք է և պետք է օգտագործվի բոլորիս կողմից, ամփոփելու ժամանակ կարելի է ներգրավել երեխաներին, հարցադրումներ անել ու փորձել իրենց միջոցով այնուամենայնիվ այդ ամփոփումը կատարել։ Մի քանի մեթոդներ եմ առանձնացրել, մի քանի ելքեր, որը որ կարող եք օգտագործել, վերջում կարող ենք քննարկել ինչքանով արդյունավետ, ամեն դասից հետո նշել մասնակիցներից յուրաքանչյուրի դասին մասնակցելու արդյունավետ որևէ վարքագիծ, լավ, կամ նշել նրա ուժեղ կողմերից մեկը, այ ամերիկյան կրթության շատ բարձր եմ գնահատում, նրանք միշտ ունեն ուժեղ կողմերը խրախուսելու ստրատեգիա, եւ միշտ բոլոր երեխաներին սովորեցնում են իրենց ուժեղ կողմերը, սովորեցնում են ճանաչել իրենց կողմերը և սովորեցնում են վարքագիծը տարբերել մարդու անձնական որակներից, այսինքն եթե երեխան բացասական վարքագիծ է դրսևորում, ասում են դու այս բանը լավ չես անում, ոչ թե դու լավը չես, այլ դու այս բանը լավ չես անում, այսինքն երբեք իրենք չեն անձնավորում, խնդրում են ուշադիր եղեք, շատ արդյունավետ է դարձնում մարդկանց վարքը, նաև օգնում է ներգրավելու երեխաներին, կարող եք նաև, որպեսզի երեխաները մի քիչ իրար հետ կոմունիկացվեն, կարող եք խնդրել, որպեսզի ասենք տակը ձեր դասնային խոսի արմենի ուժեղ կողմերի մասին, կամ որ վարքագիծներ, որ պահներ, որ դասի մասնակցության, որ պահներ, որ դասը ընդհանրապես դարձրեց ավելի արդյունավետ, լավ, ասենք թե ես օրինակ շատ շնորհակալ եմ Էլինային, ինքը ինձ համար այս պահին իմ հետադարձ կապի միակ աղբյուրն է, շատ շնորհակալ եմ, ուրեմն դրական եւ բացասական փորձել յուրաքանչյուր թեմայի պատրաստվելից ունենալ բացատրության 2-3 տարբերակ, ինչ է սա նշանակում, սա շատ տարածված սխալ է ուսուցիչների կողմից, երբ որ երեխան ասում է, դա սա հասկացել, ասում է, չէ, չեմ հասկացել, նորից նույն ձևով բացատրում է, հասկացար, չէ, չեմ հասկացել, նորից նույն ձևով բացատրում է, այսինքն այդ ճանապարհը այդ երեխայի համար անանցանելի է, փորձենք գտնել մի այլ ճանապարհ, դրա համար դասը պատրաստվելուց խնդրում եմ, եթե հնարավոր է ունենալ 2-3 տարբերակ նույն դասը բացատրելու տարբեր ձևերով, նաև խնդրել երեխաներին, որպիսի իրենք էլ պատրաստեն մի քանի տարբերակ, դրական եւ բացասական ամրապնդում էմոջիների օգտագործմամբ գործունեության ընթացքում, այսինքն մեկը խոսում է, դուք ինչ-որ լայք եք ցույց տալիս կամ էմոջիներ, ասում եք լավ, այսինքն լավ, տես ինչ լավ է ստացվում, եթե ինչ-որ մի բան լավ չի,
կարող եք ցույց տալ մի անգամից, բայց իհարկե շատ ավելի արդյունավետ է դրական վարքը, կարող եք այս ցույց տալ, կարելի է նաև այս ցույց տալ, եթե երեխան աղմկում է կամ չի ընթարկվում կամ ինչ-որ բան խնդիր է դարձել եւ կանգնացնել ու ասել, ես լսում եմ քեզ, ինչ է կատարվում և խոսել անպայման երեխայի հետ, ապահովել երեխաների շփումը միմյանց հետ դասի ժամանակ, ինչպես ես ասացի, ամեն առիթ օգտագործել, որովհետև երեխաները իրար հետ խոսեն, հետագայում մենք կանդրադառնանք այլ խնդիրների, հոգեբանական լուրջ խնդիրների, որի ժամանակ ևս մի օրինակ կա, որը կխոսենք երեխաների համագործակցության մասին, ապահովել երեխաների շփումը, ասացինք միմյանց հետ, և սովորեցնել հարցեր տալ, հետագայում ևս կան պահեր, որտեղ որ ես ձեր հետ կքննարկենք, ինչ է նշանակում սովորեցնել հարցեր տալ, ինչ հարցեր կան եւ ինչով է դա արդյունավետ։ Գնացինք առաջ։ Հոգեբանական խնդիրներով պայմանավորված մարտահրավերներին հասանք այն թեմային, որին ես ամենալավն եմ դիրապետում։ Ուրեմն հոգեբանական խնդիրներով պայմանավորված մարտահրավերները նույնպես պայմանականորեն բաժանել եմ իմացական պրոցեսներին վերաբերվող խնդիրներ, որոնք են իմացական պրոցեսները, կխոսենք, և դուք գիտեք, ես վստահ եմ, հույզերի, աֆեկտների տրամադրությանը վերաբերվող խնդիրներ, բնավորության խառնվածքի ունակություններին վերաբերվող խնդիրներ, կամ այն հատկանիշներին, այստեղ պիտի ավելացնեի ցանկություն, հետաքրքրություններ, այսինքն կամ ցանկություն, հետաքրքրություններ, ինչպեսի խնդիրներ են առաջանում հեռահար ուսուցման ժամանակ այս պրոցեսների հետ, մտավոր պրոցեսների հետ, և ինչպես կարելի է դրանք հաղթահարել, անցանք առաջ, իմացական պրոցեսներ, ուրեմն զգայություններ, ընկալում, ուշադրություն, հիշողություն, մտածողություն, երևակայություն, սրանք են, զգայությունները մենք շատ լավ գիտենք, տեսողություն, լսողություն, շոշափելիք, համի և հոտառության զգայաններ, փորձերը ցույց են տալիս, որ ինչքան շատ զգայաններ են ներգրավված դասը բացատրելիս, այնքան շատ ուժեղ է կատարվում ընկալումը, ինչ մարտահրավեր կա այստեղ, եթե երեխան առաջ փորձ կարող ենք անել քիմիայի ժամին կամ ուրիշ մի ժամերին կարող ենք տալ ինչ-որ բան շոշափել, կարող ենք փորձին անմիջապես մասնակից դարձնել, կարող ենք ինչ-որ հոտեր տալ, որպեսզի նայել զգա, թե ինչ հոտ է առաջանում կամ ներգրավել ավելի շատ զգայարաններ, այստեղ մի քիչ դժվարանում է մեր խնդիրը և իրոք սա մարտահրավեր է, բայց այնուամենայնիվ հիշեք, որ ինչքան շատ վիզուալիզացիա, աուդիո հնարավորությունների օգտագործում, միևնույն ժամանակ դրական էմոցիաներ, ավելի լավ է կատարվում ընկալումը, ուշադրության խնդիրներն են շատ կարևոր, հիշողության, մտածողության, երևակայության խնդիրները անցնենք առաջ ու ամեն մեկին անդրադառնանք, խնդիրներ ուշադրության հետ։ Հիմա ուզում եմ հասկանալ, ինչն է բաժանում մտադրվելը և իրականացնելը իրարից։ Ուզում եմ ձեր կարծիքները լսել, կարող եք միանալ։ Կարող եմ, ներողություն։ Ահա, այսինքն նայեք, ինչ է նշանակում, մտադրվել եմ ինչ-որ բան անել և իրականացնում եմ այս բանը, սրա մեջ, ինչ կա սրա մեջ, լավ, ես անցնեմ առաջ, դուք հետ կարողությունը, միջոցները, այո, գործողությունը, գործողությունը, շատ լավ, միջոցները, մտադրվելը դա նպատակ դնելն է, իսկ իրագործելը դա արդեն իրագործելու ճանապարհին որոշակի գիտելիքներ կամ հնդություններ օգտագործ, այսինքն երբ որ մարդը մտադրվում է, դա գործի դեր կեսն է, իսկ երբ որ արդեն նպատակ է դրել իրագործելու, դա արդեն նպատակի իրականացման համար հստակություն ունի ինքը, պատկերացումն ինչ պիտի անի և ոնց պիտի անի։ Շատ լավ է, դուրս եկավ, ուրեմն հիմա խնդրում հաջորդ հարցին պատասխանեք, կան արդյոք ձեր կյանքում դեպքեր, որ մտադրվել եք անել, հասկացել եք, որ դա ձեզ պետք է, բայց մինչև այսօր իրականացված չի ու անցել են տարիներ, լավ օր էր։ Այո, նշանակ կան, կլինի, հաստատ կան, կան, եկեք հասկանանք ինչու,
եկեք հասկանանք ինչու, քանի որ մտադրությունը եւ իրագործումը, մտադրության եւ իրագործման մեջ մի հսկայական անդունդ գոյություն ունի, եւ որպեսզի մենք անցնենք այդ անդունդը, մեզ հարկավոր է մոտիվացիա, այս կամուրջի անունը հոգեբանները դրել են մոտիվացիոն կամուրջ, ինչ է նշանակում, ինչպես Եթե մոտիվացված չլինի, ուսումնառությունը ճիշտ չէր կարող կազմակերպել, անդադ այդ մոտիվացիան շատ կարևոր է ուսումնառությունը ճիշտ կազմակերպել. Այո, եւ որպեսզի մտադրությունը դառնա իրականություն, գործ դառնա, սա շատ կարևոր է։ Մոտիվացիա։ Այո, հիմա հասկանանք ոնց ենք այս մոտիվացիոն կամուրջը ստեղծում եւ առաջ գնում, լավ։ Ցանկացած մոտիվացիային մոտիվացնող միտքը մեր համար մի գերան է, իհարկե կամուրջը կամուրջին նման չստացվեց, բայց ամեն դեպքում ամեն մեկը մի գերան է, որը որ մեզ առաջ է տան հնարավորություն է տալիս անցնել կամուրջը։ Իհարկե օրինակ ասենք ծնողս կհպարտանային ով եթե ես անեմ, սա ինձ շատ պետք է նպատակից հասնելու համար, կամ ես շատ հետաքրքրվեցի սրանով, այս ամեն մեկը մի գերան է, որը որ մոտեցնում է իրագործմանը, բայց ինչպես տեսնում եք, կան մեր կամուրջի վրա նաև բաց տեղեր, այդ բաց տեղերի մասին եկեք խոսենք, ինչու կան այդ բաց տեղերը եւ հնարավոր է արդյոք անցնել կամուրջի վրա, որը լրիվ գերանավորված չի, այդ խոչընդոտները, այդ բաց տեղերը թույլ ուշադրության պատճառով են առաջանում, թուլակամության, անկազմակերպվածության պատճառով կարող են առաջանալ։ Սովորաբար կարող ենք մենք այս խոչընդոտները հաղթահարել, իհարկե կարող ենք հաղթահարել, օր-օրի կարող ենք ինչ-որ բան փոխել, որպեսզի մեր այդ կամուրջի բաց հատվածները դառնան ավելի ամուր։ Ես այսօր ուզում եմ խոսել մի շատ կարևոր խնդրի մասին, որը որ կոչվում է ուշադրության դիֆիցիտի եւ գերակտիվության խանգարում։ Ինչու եմ այս մասին ուզում խոսել, որովհետեւ նախնական հայցերի ժամանակ, երբ որ մարդիկ ցանկություն էին հայտնել եւս հանդիպել ինձ հետ, հարց էին տվել, ինչպես աշխատենք անուշադիր եւ հիպերակտիվ երեխաների հետ։ Դա շատ խնդիր է, ինչպես նրանց ուշադրությունը գրավել եւ այլն։ Կոնկրետ այն ինչի մասին ես խոսում եմ, սա առաջ համարվում էր վարքագծային խնդիր, հետո պարզվեց, որ սա մտավոր եւ վարքագծային խնդիր է, սա կոնկրետ խանգարում է, կոչվում է ADHD, ունի դիագնոստիկ կոդ եւ դիագնոզվում է միայն հատուկ մասնագետների կողմից։ Այդ դեպքում ինչու եմ ես սրա մասին խոսում, բնավ չեմ ցանկանա, որ դուք դիագնոզեք ձեր աշակերտներին, բնավ չեմ ցանկանա, սակայն շատ եմ ուզում, որպեսզի դուք այս մասին լսեք, որ եթե ինչ որ մեր հայկական հայ ժողովուրդը մի քիչ պատրաստ չի լսել մտավոր եւ վարքագծային խնդիրների մասին, մենք ունենք մի տերմին հոգեկան հիվանդություններ, բոլորին կարող ենք վարկաբեկել անվանելով հոգեկան, առանց հասկանալու, թե ինչ կա դրա տակ եւ ինչպես կարելի այդ խնդիրը լուծել։ Միջդեռ ամբողջ աշխարհում այլ տերմինաբանություն է օգտագործում այս խնդիրների, մտավոր եւ վարքագծային խնդիրներ են կոչվում։ Ես ինքս աշխատում եմ մտավոր եւ վարքագծային կլինիկայում, որտեղ մենք աշխատում ենք մարդկանց հետ, ովքեր ունեն այս կամ այն մտավոր կամ վարքագծային խանգարումները, որի պատճառով դիմում են մեզ։ Աշխատում ենք հոգեթերապևտներով եւ հոգեբուժներով համակցված ծրագիր է, նաեւ ունենք սոցիալական աշխատողներ, մեր համակցված գործողությունների ընթացքում դուք երբևէ այն կոնտինգենտը, որը բուժվում է մեզ մոտ, որևէ բան չեք նկատի, նրանք վարքագծով կայուն, նորմալ սոցիալիզացված անհատներ են, իհարկե կան դժվարություններ ունեցող մարդիկ, բայց դրանք շատ քիչ են եւ փորձում անդադ աշխատանք քե կատարվում հղկելու համար։ Ես շատ եմ ափսոսում եւ մեծ նպատակ ունեմ, որպեսզի Հայաստանում նման սիստեմ աշխատի եւ մարդիկ իմանան ում դիմեն եւ մարդիկ չհամաչեն դիմելուց եւ մարդիկ չստիգմայավորվեն եւ չստիգմայավորեն ուրիշներին, որովհետեւ շատ մեր մտավոր, մեր վարքագծային հիվանդությունները, այդ հոգեկան հիվանդություն ասածները շատ մեծ փոփոխություն են ապրել տարիների ընթացքում մոտեցման առումով, դեղորայքի առումով, բուժման առումով, եւ հավատացեք, որ սա հեղափոխություն է
այն ինչ որ կատարվում է Ամերիկայում եւ այն ինչ ես տեսել եմ Հայաստանում, մեծ հեղափոխություն է, շատ տարբերություն կա եւ ես երազում եմ, որպեսի ներդրվի այս համակարգը նաեւ Հայաստանում եւ մարդիկ չամաչեն դիմել հոգեբաներին, քանի դեռ ունենք այս դրությունը, ես մի քիչ խոսեմ այս խանգարման մասին։ Ուրեմն, նշանները, անկազմակերպվածությունը, պլանավորելու անկարողություն, անհամբերություն, ինստրուկցիաներին հետևելու անկարողություն, տեղում հանգիստ նստելու դժվարություն պահանջվող ժամանակահատվածում։ Հիմա դուք կասեք շատ-շատ աշակերտներ կան, որոնք այդ խնդիր ունեն, դուք նույնիսկ կարող եք գտնել, որ ձեր մոտ էլ կան նման խնդիրներ։ Անցնենք առաջ, ես հետո կասեմ, թե ինչու դա ոչինչ չի նշանակում, եթե նույնիսկ դուք ունեք այս բոլոր նշանները։ Այսպեսի մարդիկ ունեն դժվարություն գործը սկսելուց, դժվարություն գործը ավարտին հասցնել, հաճախ են ընդհատում, իրենց հետաքրքրող նյութերով չնայած կարող են զբաղվել ժամերով, խելքի հետ կապ չունի սա, ժողովուրդ ջան, շատ ականավոր մարդիկ ունեն այս խանգարումը։ Անցնենք առաջ, այսպիսի մարդիկ տպավորություն են թողնում ծույլ, անտարբեր, չարաճճի, անհետաքրքրասեր մարդկանց։ Բնորոշ ախտանշանների մասին եմ ուզում խոսել, բնորոշ ախտանշաններից են անուշադրությունը, գերակտիվությունը եւ իմպուլսիվությունը։ Ախտանշանների կայուն առկայությունը 6 ամսվա ընթացքում պետք է լինի, այսինքն այս անուշադրություն, գերակտիվություն, իմպուլսիվություն, պետք է 6 ամիս մարդը սրանով, այսպես ասած, սրա մեջ լինի, մենք ամեն օր տեսնենք այս ախտանշանները, որպիսի խոսքը գնա հատկապես այդ խանգարման մասին, եւ տոկոսային առումով 11% երեխաները համենայն դեպս Ամերիկայի Միացյալ Նահանգներում 8-ից 11% են տալիս տարածվածությունը երեխաների շրջանում, մեծահասակները եւս ունեն այսպիսի խնդիր, բայց մոտավորապես խոսում են 2-ից 5% մասին մեծահասակների շարքում։ Ուրեմն 3 տիպով է բնութագրվում, 3 տիպ գոյություն ունի ADHD-ն, համակցված տիպ բնութագրվում է գերակտիվությամբ եւ իմպուլսայունությամբ, ինչ է կոչում իմպուլսայունությամբություն, լավ, կարող է տեղից բղավել, անթատ շարժվում է, ընդհատում է, գորգորում է, ինչպես նաեւ անուշադրությամբ եւ հեշտ շեղվելով, այսինքն երեխան ունի գերակտիվություն, իմպուլսիվություն, անուշադրություն եւ շատ հեշտ շեղվում է։ Հաջորդը իմպուլսիվ տեսակն է, իմպուլսիվ եւ գերակտիվ տեսակ է, ինքը ուշադիր է, իրան որ մի բան ասում ես, ինքը լսում է, հասկանում է, ռեակցիա այդպես, բայց ինքը անընդհատ շարժում է, շատ իմպուլսիվ է, ոչ մի կերպ չի կարողանում կառավարել իր էմոցիաները եւ իր վարքագիծը։ Անուշադիր եւ շեղվող տեսակը, աշխատել եմ նման երեխայի հետ, ընդհանրապես հիպերակտիվ չի, ընդհանրապես չի թողնում խնդրահարույց երեխայի տպավորություն, ուղղակի անջատվում է երեխան, չի կարողանում ուշադրությունը երկար բևեռել ինչ որ մի խնդրի վրա, անընդհատ ստիպված է հետ բերել նրա ուշադրությունը, սա իրոք դժվար are. Սա իրոք դժվար է։ Ինչու եմ այս մասին խոսում, ֆիզիոլոգիական հիմքերը եկեք տեսնենք, սրանք սինապսներն են, մեր նեյրոնները կապեր են առաջացնում, նեյրոնային կապեր սինապսների միջոցով, մեր նեյրոնները այսպես կպած չեն իրար, իրանք որոշակի հեռավորության վրա են իրարից գտնվում եւ փոխանցում են ինֆորմացիան, ինչպես էլեկտրական հոսանքը փոխանցվում է լարերի միջոցով։ Ուրեմն այդ ակսոնային, այս ակսոնների գագաթին գտնվում է այստեղ, ահա, այստեղ գագաթներին պղպջակներ են գտնվում, կոնկրետ նկարի վրա չի երևում, այստեղ գտնվում են պղպջակներ, որոնք բացվում են ու այդ հոսանքը մեջից դուրս է գալիս եւ մտնում է այս կողմ, հա, ու հետո իրանք հետ են փակում, այդ փոշեցիչի պես հետ են փակում, այդ բացվելու, փակվելու, փոխանցելու պրոցեսին մասնակցում են 50-ից ավել քիմիկատներ։ Քիմիկատներ, այսինքն քիմիական նյութեր, քիմիական ռեակցիա է տեղ ունենում, որը հնարավոր է դարձնում անցանելիությունը, իմպուլսների ֆիզիկական անցանելիությունը։ Այսպիսի նյութերից ձեզ հավանաբար ծանոթ են դոֆամինը, սերատոնինը եւ
Serotonină, ինչ է? Serotonină նյութ է, որը արտադրվում է քնի ժամանակ եւ մելատոնին մեր մոտ արտադրվում է մելատոնին, մենք քնում ենք, հետո որոշակի ֆազայում առաջանում է սերատոնին, որը օգնում է հենց ուշադրի լինելուն, բավարարվել ինչ որ գործը կատարել։ Հիմա պատկերացեք, եթե սերատոնինը չի լինում, կամ դու քնած ես, մի քանի գիշեր չես քնել, դու արդեն կարող ես նկատել, թե ինչքան անուշադիր ես դարձել դու, թե ինչքան անհետաքրքիր է քեզ կյանքը դառնում, ինչքան ջղայն ես դու ամեն ինչի վրա, լավ, պատկերացնում ենք, հիմա մենք չենք քնում, իսկ ես մարդիկ անընդհատ այդ վիճակի մեջ են, ոչ թե չենք քնել, ոչ թե ինչ-որ բան, քիմիկատները ինչ-որ պատճառով չեն, չկան, բավարար չեն քանակը, փոխանցելը չի ստացվում, եւ մարդիկ լինում են շատ ընկճված։ Այսպիսի ախտանիշներ մենք բոլորս ունենում ենք, բայց այն չի ձգվում այդ 6 ամիս եւ այլն, լինում է, որ չենք քնել, լինում է, ինչ-որ վշտի մեջ ենք հեռուտնից տեղից, լինում է, ինչ-որ խնդիր ունենք, եւ դրանով պայմանավորված ունենք անուշադրության անկումներ։ Ինչու եմ ես այս մասին այնուամենայնիվ խոսում, որովհետեւ լուծման առաջարկներ կխոսենք լուծման մասին, ու կտեսնեք, թե ինչքանով որ բոլոր ախտանիշները բնորոշ են նաեւ նորմալ բոլոր մարդկանց, այնպես էլ լուծումներն են բնորոշ եւ օգտակար բոլոր մարդկանց համար, լավ։ Ուրեմն, եկեք խոսենք խոչընդոտների ուշադրության դեֆիցիտի եւ հիպերակտիվության դեպքում։ Կոնկրետ խոսում եմ դեռևս այն դեպքում, երբ որ մարդը ունի դիագնոզ եւ մարդու մոտ խնդիր է, նեյրոնային նեյրոհոգեբանական խնդիր է ունի մարդը։ Լավ, ինչն է ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ խոչընդոտում է, երբ որ աշխատանքը շատ ծավալուն է։ Ոնց հիմա նայեք, կարող ենք արդյոք բոլոր երեխաների վրա ընդհանրացնել սա ու ասել, երբ որ աշխատանքը շատ ծավալուն է լինում, նաև բոլոր մարդկանց մեջ։ Մի տեսակ սենց ներքին բարիերա առաջան, ներքին բախտը հաղթահարելու։ Երբ որ մասնատում տալիս են, ասում ես, ահա, հա, արդեն նորմալ է, կարող եմ հաղթահարել։ Քանի որ ինքը անձամբ չի կարողանում կազմակերպել, մասնատել, շատ կարևոր է, որպեսզի պրոպորցիաները ճիշտ ընտրվեն տվյալ երեխայի համար։ Հիմա շատ շատերը կատարում են խառը դասեր, այսինքն ինչ են ժամ խառը դաս, ոչ թե միանգամից նույն նյութը մատուցում են բոլոր երեխաներին, այլ բաժանում են մի քանի խմբերի ու փորձում են այս նյութը բացատրել, այս խմբի համար մյուս նյութը, մյուս նյութը, մյուս, եւ ավելի արդյունավետ դարձնել հեռահար ուսուցումը։ Ուրեմն կրկնությունները շատ զանձրացնում են նման մարդկանց ու անջատում են, արգելակում է առաջամ, նրանք չեն կարողանում կրկնությունը տանել։ Եվ կրկնությունը շատ ժամանակ նաև ձանձրալի է բոլոր երեխաների, բոլոր մարդկանց համար։ Ես հիշում եմ, որ իմ աղջկան Հայաստանի դպրոցում 2 տարի սովորեց եւ տվել էին, որպեսի արտագրի նույն բառը 20 անգամ։ Երբ որ իմ երեխան այն միջոց էր գտել, որ արագ լցնի թերթը, նա ներմայն անում ջղայնանում էր դրանից, ասում էր, ես չեմ սիրում դպրոց, ես չեմ ուզում դպրոց գնալ, սա ինձ ձանձրացնում է, եթե անընդհատ պետք է նույն բառը գրեմ, ավելի լավը չգնա գրեմ, այսինքն այս կրկնությունը փոխարինել ինչ-որ մի այլ բանով, նյութի ձանձրալի լինելը, լավ, եթե նյութը ձանձրալի, այս մարդկանց համար անհնար է, որպեսզի իրենք կարողանան նստել ու լսել։ Խթանիչները, եթե գոյություն են խոչընդոտներ, հիմա խթանիչները, հենց դարձնում ես խնդիրը հրատապ, այս մարդկանց մոտ ինչ-որ ռեսուրսներ են հայտնվում եւ որը օգնում է հաղթահարել խնդիրը։ Իդեպ բոլորիս մոտ է այդպես, մենք էլ կարող ենք հետաձգել գործը, մինչև հասնի հրատապության որոշակի աստիճանի, լավ, եւ արդեն կազմակերպենք գործանը։ Այսինքն շատ ուժեղ խթանիչ է կրթության համար, անկախ նրանից մարդու ունի ուշադրության դեֆիցիտի խնդիր թե ոչ, հրատապ դարձնելը խնդիր։ Ինչ է նշանակում հրատապ, կխոսենք այս մասին։ Հրատապ նորություն եւ անձնական հետաքրքրություն բարունակող նյութը միշտ խթանիչ է, որպեսզի նման երեխաները կամ բոլոր մարդիկ հաճիկով սովորեն։ Հիմա ինչպես է նյութը դարձնենք հրատապ։ Ունենանք վերջնաշ ժամկետներ, երբեմն ամեն պարբերության համար առանձին վերջնաշ ժամկետ, այսինքն դաս ենք տալիս ու ասում ենք 5 րոպեվա ընթացքում, ուրեմն կարդացեք այս հատվածը, ես սպասում եմ ձեր արձագանքին, լավ, ու հիշեցնել, մնաց 2 րոպե, մնաց 3 րոպե, կամ նյութը տալ եւ ասել 3 օրվա ընթացքում, օրինակ Ամերիկայի դպրոցներում երբեք տնային հանձնարարություն չեն տալիս, որ դու հաջորդ օրը անես, այստեղ սովորեցնում են, որ դու ինքդ կազմակերպես, ինքդ ընտրես, թե ինչքան ծավալ ես ուզում այսօր անել, ինչքան
տարեկան ծավալին կարող ես վաղը անդրադառնալ եւ սկսած տարական դպրոցից տնային աշխատանքները տալիս են շաբաթվա կտրվածքով։ Երեխաները սկզբից շատ դժվարությունների հետ են բախվում, նրանք կուտակում են բնականաբար վերջում անելու համար, արդյունքում մեկ տարվա ընթացքում բոլորը դառնում են շատ կազմակերպած, հասկանում են, որ այդ կուտակումը իրեն ձեռնատու չէ եւ հետագայում բերելու է պրոբլեմների։ Սա նաեւ ինքնակազմակերպման, ինքնապլանավորման միջոց է եւ շատ հետաքրքիր միջոց է։ Ուրեմն, եթե հնարավորություն ունենանք, կարող ենք այնպիսի մի հորինել այսպիսի մի բան։ Լավ, այս շաբաթվա համար մենք կուսումնասիրենք այս 3 թեմաները։ Առաջին թեման, ինձ պետք է որ դուք յուրացնեք եւ ինձ բացատրեք 2 օրվա ընթացքում, հաջորդ թեման 3 օրից, հաջորդ թեման 4 օրից։ Փորձենք տեսնենք ինչ կստացվի։ Ժամանակաչափի կիրառումը շատ time management-ի մեջ շատ կիրառվող միջոց է, երբ որ դնում են ժամանակաչափ, այսինքն 5 րոպե, 10 րոպե, 20 վայրկյան եւ այլն։ Սա եւս տալիս է ռիթմ եւ խթանում է ուղեղը, որպեսզի ավելի արագ աշխատի։ Նաեւ ունենալ ուսուցընկեր, որի հետ պարբերաբար ստուգում են արդյունքները, այսինքն մենակ չես կատարում, դու մենակ չես, դու եւ Արմենը ենթադրենք, այս հանձնարարության վրա եք աշխատում։ Մտածեք, ձեզ ինչքան ժամանակ է պետք, որպեսզի դուք այս խնդիրը լուծեք եւ իրար հետ խոսեք ու հասկանաք, ճիշտ եք լուծել, թե ճիշտ չեք լուծել, մյուս ժամվա ընթացքում մենք կքննարկենք, թե դուք ինչպես հաղթահարեցիք այդ խնդիրը։ Երբ որ երեխան ուշադրության խնդիր ունեցող երեխան գիտի, որ ինչ որ մեկն էլ կա, որի հետ ինքը զուգահեռանում է, շատ ավելի հեշտ է դարձնում հաղթարել այս խնդրի։ Ուրեմն, ինչպես նորություն մտցնել աշխատանքի մեջ։ Կան աշխատանքներ, որոնք աշխատանք է, պիտի անես, նորություն մտցնելը շատ դժվար է, օրինակ ապսեները լվանալ, տները հավաքել, շատ-շատ խնդիրներ կան, աշխատանքներ կան, որոնք ձանձրալի են, որոնք նորություն չես կարող մտցնել, սակայն թվում է, որ չես կարող մտցնել, եթե լավ մտածենք, ամեն ինչի մեջ կարող ենք նորություն մտցնել, կարող ենք փոխել, եթե ինչ-որ բան չենք կարող փոխել, կարող ենք փոխել միջավայրը, այսինքն պարտադիր չի, որ երեխան սովորի դասերը, օրինակ մենք Հայաստանում ունենք հատուկ տեղ, որտեղ երեխան պիտի սովորի իր դասը անի եւ այլն։ Այստեղ ես սկզբից շատ էի իհարկե զայրանում դրանից, որտեղ ասես կարող են սովորել, կարող են զուգահեռ դիմաց նստել, գրքերը փռել գետին ու իրենց դասը սովորել։ Մի խոսքով, երբ որ ասում ես ինչ է կատարվում, մարդը սովորում է, կարևոր չի որտեղ է սովորում, կարևոր իրան այս պահին է հետաքրքիր եւ ինքը այս պահին դա կատարում է։ Ուրեմն, գտնել տհաճ անհետաքրքիր աշխատանքը կատարելու նոր տարբերվող արագ լուծելու ճանապարհ։ Օրինակ, ինչպես հիմա գտնել, եթե ասում են հրեաները մի խոսք ունեն, ասում են, եթե աշխատանքը ձանձրալի է, ուրեմն արագ կատարի դա, այսինքն կամ օրինակ ես համակարգչով գտա շորերը դասավորելու, կարգավորելու մի այնպիսի մեթոդ, որ դրանից հետո իմ երեխաների հակոսները չեն թափում, որովհետև ծալում եմ այդ համակարգով, դա ինձ համար տհաճ էր, մինչև այդ գտնելով նոր համակարգ, առավել այլևս խնդիր չի, այլևս որևէ խնդիր չի կա, այսինքն հորիզոնականի փոխարեն շարում եմ վերտիկալ, բոլոր շորերը երևում են, չեն ճմրթվում եւ ավելի հեշտ է օգտագործել։ Նույնը ձեր երևակայությունը ավելի ուժեղ կարող է լինել, դուք անթատ սովորեցնելու մեջ եք, դուք կարող եք հասկանալ, թե ինչպես կարելի է փնտրել աշխատանքը նորովի կատարելու եղանակ։ Հետաքրքիր դարձնել, հա, ինչպես կարելի է հետաքրքիր դարձնել։ Օրինակ, ուշադրության խնդիր ունեցող երեխաները միշտ պարգևատրման խրախուսման են սպասում։ Նաև կարելի է իրենց սովորացնել հետևյալը, որ արի սենց անենք, լավ, եթե դու կանես կարդաս այս պարագրաֆը, այնուհետև դու կարող ես պաղպաղակ ուտել, որից հետո կանես այս պարագրաֆը, հետո դու կարող ես մի հատ էլ ուրիշ բան վերցնել ուտել։ Իրենք շատ սիրում են այդ պարգևատումները, խրախուսումները, ուսումները, նույնը կարելի է հորինել դպրոցում, ինչպես կարող եք դուք խրախուսել նրան, գովել, եւ ուզում եմ հետո խոսել այս մասին, ինչ է նշանակում գովել եւ ինչ է նշանակում խրախուսել, ինչով են դրանք իրարից տարբերվում, եւ ինչպես երեխային նրա ուժեղ կողմերը պատմել առանց ավելորդ գովաբանության, այսինքն
vor երեխան real հասկանա, որ դա իր ուժեղ կողմն է եւ ոչ թե ուղակի շողոքորտում են իրան կամ գովաբանում են, դա արդյունավետի դա ընդհակառակը հակառակ ռեակցիան է առաջանում, քանի հիշել եմ ասել։ Նյութը համապատասխանեցնել անձնական հետաքրքրություններին, աշակերտների անձնական հետաքրքրություններին։ Հիմա լիքը հնարավորություններ կան պարզելու աշակերտների անձնական հետաքրքրությունները, որոնք մեքենայով են հետաքրքրված մարդիկ կամ որ հետաքրքրված են համակարգիչներով եւ այլն, նյութը համապատասխանել, օրինակները բերել երեխաների հետաքրքրությունները անձնական հետաքրքրությունների ոլորտից։ Ուրեմն հիշողության մասին մի քիչ խոսենք, հիշողությունը լինում է կարճատև, երկարատև եւ օպերատիվ։ Մեր սովետական միության կրթությունը, այսպես ասած, շատերն էին գովում, մինչեւ որ հասկացան, որ այնտեղ շատ շեշտադրում է կատարում հատկապես հիշողության վրա եւ ծանրաբեռնում է հիշողությունը, լիքը անգիրներ, հիշում եք մեր դրանք բոլորը զարգացնում են երկարատև հիշողությունը։ Ինչ է նշանակում երկարատև եւ կարճատև հիշողություն։ Երկարատև, այսինքն այն ամեն ամբողջ ծավալն է, բանաստեղծությունները, գրքերը, որ կարդացել ենք եւ հիշում ենք։ Ես այսպես եմ մեկնաբանում, որ պատկերացրեք մի մեծ սենյակ է, պահեստ, որտեղ որ ամեն ինչ որ ձեզ ժամանակին հետաքրքիր է թվացել, բերել եւ պահել եք այնտեղ։ Կարճատև հիշողությունը մինչև այդ պահեստային մասը հասնելու փոքրիկ սենյակ է, որտեղ որ դուք կատարում եք սորտավորում, որը տեղափոխեք երկարատև հիշողության մեջ եւ որը կարճատև հիշողության մեջ պահեք կամ մոռանաք։ Ինչ է նշանակում օպերատիվ հիշողություն։ Օպերատիվ հիշողությունը օպերացիայի հետ կապված հիշողությունն է, այսինքն գնում եմ խանութ, ինձ պետք է ձու, հաց, մածուն, մի հատ էլ գրիչ պետք է առնեմ, լավ, հիշում եմ այս 4-ը եւ գնում եմ դա վաղը, եթե ինձ հարցնեք ինչ ես գնել խանութից, ես բնականաբար չեմ հիշելու ինչ եմ գնել։ Սա օպերատիվ հիշողությունն է։ Այ հենց հատկապես օպերատիվ հիշողությունը շատ ուժում է ուշադրության խնդիր ունեցող երեխաների մոտ։ Հիմնականում ուշադրության խնդիր ունեցող երեխաները շատ լավ հիշողություն կարող են ունենալ, սակայն նրանց օպերատիվ հիշողությունը կարող է տուժել, որովհետև այստեղ պետք է նաև կազմակերպել, համադրել եւ մտավոր այլ որակներ, որոնք որ այդ պահին ինչ-ինչ պատճառով դժվարություն է այդ երեխաների մոտ, ովքեր կրկնում են ունեն ուշադրության դեֆիցիտ եւ հիպերակտիվություն, նրանք 11% են կազմում ընդհանուր երեխաների քանակից։ Մտածելակերպի ձևավորում, մի քիչ խոսենք մտածելակերպի մասին, լավ, մտածողության մասին։ Ինչու եմ գրել մտածելակերպ, որովհետև չգիտեի ինչպես թարգմանել, thinking routine արտահայտությունը, այսինքն մտածելու ձև, լավ, մտածելու ձև, այսինքն բոլոր հոգեբանները, մանկավարժները եկել են երազրակացության, որ մտածելը շատ կարևոր է եւ պետք է երեխային սովորացնել մտածել, եւ փորձում է այդ մտածելը դարձնել սովորական մի երևույթ, որ ցանկացած պահին նա մտածի։ Ինչ կոմպոնենտներ ունի, հա, դիտարկում, վերլուծություն եւ հարցադրում։ Նայեք, տեսնել, մտածել, հետաքրքրվել։ Եթե մենք ուզում ենք, որ երեխան ունենա հետաքրքրություններ, մենք պիտի իրան ցույց տանք, մենք պիտի չխոչընդոտենք, որ նա ուսումնասիրի, տեսնի, ձեռք տա, լավ, հետո մտածի, հետո նոր կառաջա հետաքրքրությունը, սա հետևանք է, սա երբեք չի լինում առաջնային, մինչև հետաքրքրելը ինչ-որ էտապներ է անցնում երեխան, տեսնում է, ձեռք է տալիս, հոտ է քաշում, մտածում է, համեմատում է, նոր հասկանում է, որ սա իրեն հետաքրքիր է։ Երբ որ ասում ենք երեխան հետաքրքրություններ չունի, շատ կարևոր դեր ունի երեխայի հետաքրքրությունների մեջ նաև մայրիկը, ծնողները, եթե նորից եմ կրկնում, մայրը ավելի շատ է շփվում երեխայի հետ, եթե երեխան դեռ չի ասել, որ ինքը սոված է, բայց մայրը արդեն 10 տեսակի ուտելիքով իրեն կերակրում է, նա չի թույլ տալիս, որպեսզի երեխան ծանոթանա իր քաղց կոչվող
ցանկության հետ եւ հետա եւ այստեղ խնդիրներն առաջանում ենք այդ մասին հետագայում կխոսենք այսինքն թույլ տալ որպեսզի երեխաները տեսնեն մտածեն հետաքրքրվեն այսօրվանի այսօրվա պես հիշում եմ երբ պապիկս ձեռքից բռնած գնում էին ասում էր վայ տեսեն ինչ սիրուն տերև է սովորական տերև էր կանաչ տերև էր բայց անպայման վայ տեսեն տերևը ինչ սիրուն է հլը վերցրու տես ինչ տերև է տես ինչ հոտ ունի գիտես տերևի մեջ ինչ կա տեսնես դու ես արդեն մտածում ես ճիշտ է տեսնես տերևի մեջ ինչ կա բա պապիկ ինչ կա պապիկս կենսաբան է դե գնանք ուսումնասիրենք տեսնենք ինչ կա տերևի մեջ հետո տենց պատմելով եւ այլն ու ես իր արվեցի կենսաբանությանը եւ մինչեւ այսօր սիրահարված եմ բնությանը կենսաբանություն եւ հետաքրքրված եմ ցանկացած այդ խնդիրներով որտեվ ինձ փոքրուց սովորացնել են տեսնել չեն խոչընդոտել սովորացրել են մտածել ու հետեւաբար հետաքրքրությունն էլ որպես բոնուս կյանքի ընթացքում մտածողության պրոցեսների օգտագործման մասին խոսենք, լավ։ Կապել նախորդ նյութի հետ շատ կարևոր է, որպեսզի այն ինչ որ մենք տվեցինք, հա, կապ ստեղծենք նախորդ նյութի հետ։ Ընդհանրացնենք, այսինքն ընդհանրացումներ կատարենք, դուք հասկանում եք, ես էստեղ չեմ խորանալու եւ քննադատել, կասկածել, այսինքն միանշանակ չասել, սա միակ լուծումն է եւ վերջ։ Ինչու ենք մենք համոզված, որ սա լուծումն է, ինչու ենք մենք համոզված, որ սա միակ լուծումն է։ Նախորդ դասից ինչ ենք սովորել, որի հիման վրա կարող ենք եզրակացնել, որ այս լուծումը ճիշտ է։ Մի խոսքով, ամեն րոպե այս պրոցեսները օգտագործել, որպեսզի երեխային սովորեցնել մտածել։ Ինչպես սովորեցնել մտածել, հա, ինչ կոմպոնենտներ ունի ինքը իր մեջ, սովորեցնել հարց տալ, շատ կարևոր է, որ երեխան, երբ որ գալիս է ասում է, ինձ դասը անհասկանալի է, մի սկսեք բացատրել մի անգամից, ասեք, ինչն է անհասկանալի, ինչը չես հասկացել, ինքը նորից կասի, հա, կարթա, կարթաց խնդիրը, լավ, սրա ինչն էր անհասկանալի, սա, այսինքն, կան դեպքեր, որ արդյունավետ է տալ բացարձեր, կան դեպքեր, որ արդյունավետ է տալ փակարձեր, ինչ է բացարձը, ինչ է փակարձը, բացարձը, երբ որ պատմողական է, դու կարող ես երկար նախադասություններով ասել, պատասխանել, փակարձը ենթադրում է այո կամ ոչ, կան կյանքում իրավիճակներ, որտեղ շատ կարևոր է փակ հարցեր տալ իմանալը, օրինակ ադվոկատները, հա, դատապաշտպանները շատ օգտագործում են կարճ այո կամ ոչ հարցերի տարբերակները, վերջում իրենք եզրակացություն են անում եւ այդպիսի մարդկանց, ովքեր որ հետագայում պետք է խնդրով զբաղվել, կարևոր է, որպեսզի կարողանան փակ հարցեր տալ, բաց հարցերը ավելի բնութագրողական հագրական եւ այլն։ Բացատրել, ուրեմն բացատրություններ գեներացնել, այսինքն ոչ թե դուք եք բացատրում, թե ինչ է տեղի ունենում, այլ խնդրում եք, որպեսզի իրենք երևույթը բացատրեն։ Բացատրեն խնդիրը, բացատրեն երևույթը։ Համաձայն են արդյոք ձեր բացատրության հետ։ Ինչու են համաձայն ձեր բացատրության հետ, եթե դուք եք բացատրել։ Բանավիճել մեկնաբանությունները, լավ, կամ բացատրությունները, հենց այդ մասին է, ինչի մասին ես նոր խոսում էի։ Միանգամից չհամաձայնվել, համաձայն ես, որ իմ ասածը ճիշտ է, իսկ ինչու ես համաձայն։ Ինչը քեզ ապացուցեց, որ ես ճիշտ ուծեցի խնդիրը։ Ուրեմն փոխել նախապաշարումները, այսինքն ինչ անել, մենք երբ որ մոտենում ենք ինչ-որ մի խնդրի, մենք ունենում ենք նախնական հիպոթեզ, լավ, կամ նախապաշարում, եթե հոգեբանական խնդիր է, ունենում ենք որոշակի պատկերացում, այս պատկերացումները մի կողմից հստակեցնում են խնդիրը, մյուս կողմից համանապակում են մեր մտածողությունը, լավ, այսինքն մենք ընկնում ենք ոչ թե ապացուցելու մեր նախապաշարումները եւ մոռանում ենք իսկական փաստերը, որոնք գոյություն ունեն, այսինքն եթե ձևավորում է որոշակի ակի ժամանակ երեխայի մոտ արդեն կարծիք եւ նա բավականին ազատ է իր կարծիքը արտահայտելու համար, պետք է հետևենք, որպեսզի այդ կարծիքը չկարծրատիպացնի իրեն, չփակի իրեն եւ թույլ տա, որպեսզի նա քրիտիկական մտածելություն դրսեւորի, որովհետեւ սկզբում ենք սովորացնում ենք logical
logic, traumabanakan, traumabanakan, scăzbiți meng să vorbesc meng traumabanakan, mătați la chiar, păpați de abavarar ce, ai nu hete, v-am paiman pe ce critica can, mătați o cuțină, zargați neg, vor ofete, e te închinciul mi bane carta cel, incipesa scana dagiște, te ce, șat hamuzici, caro în grel, basna pe ce caro ana, critica e în tarkel, Marta Hraver netel, ai tinutinu bațat Ruțiană. Naiv mătațelul proces neri meci, din ăsta chețnel, ce-și gârtel, herană carnere, ai simt că în arțun cum, pe că ăsta chețvi, meri pat chereați un nere, e pe că ce-și gârtvi, herană care. Ureman, emoțianerii, afectnerii, mă sine șat care vor hosele. Vorofetev, e for meng gorten cu nenum ierecha, vor uni varca in hantiner, nori ce muzum grecanel, varca in hantiner, caloren bolores unenal, evda calore, șat normaline la taricain, da, taricum. Eta gaium, iete neman varca gata in derse vor uni șarun acum, men, ais ca în depker vor da et canel tisce, ev pe chedimel masnaget in șorba, vohelu hamar. Hima, e vor meng hantiren cu nenum ierehaneri, dat capes, tatăl da san ierehaneri het, drang capvațen rand emoțianeri o afectneri het, vor ofetev sa aravel dejvar caravar voh. Masta bajine hoche cani meci. Ete menca avele hește caravare sus mânal, lezvin, la vlăruțiu bahbanel, cante emoțianere. Ev, ai emoțianere șat de pcherum anghitac svațen, ev mi-am camit centur scalis, hoche banere avans la spumen emoțianere anhatacan emoțianere, în urahuțiun, tăhluțiun, barcuțiun, zăzvanc, iațmun, chiastaputiun, linme socialacan emoțianere, simpatia, antipatia, mod հաճություն, նախանց, երախտագիտություն, արհամարանք, որպիսի կառավարել զգացմունքները, որպիսի ցանկացածս կառավարի մեր զգացմունքները, մենք պետք է իմանանք ինչ ենք զգում։ Եվ մենք որպես հոգեբաներ, երբ աշխատում ենք, մենք շատ հաճախ դիմում ենք, կանգնացնում ենք մարդուն ու ասում ենք՝ դու ինչ ես զգում։ Ու անպայման սկզբից մարդկանց շատ դժվար է իմիջիալոց ասել, թե ինչ են իրենք զգում, նրանք սկսում են ասել, թե ինչ է կատարվում, երկար փորձեր են պահանջվում, որպեսզի մարդը կարողանա բարերով վերբալիզացնի իր էմոցիաները, ասի, թե ինքը ինչ է զգում։ Սա շատ կօգնի ձեզ հասկանալու երեխան, երբ որ երեխան ինչ-որ գորգորում է կամ ագրեսիվ է, կանգնեք, փորձեք հասկանալ նա ինչ է զգում, ինչ է պատահել, ինչ ես, ինչ ա կատարվում քո հետ, տխուր ես, ջղայն ես, հիացած ես, հիասթափված ես, ինչ է կատարվում քո հետ, կարող ենք մենք խոսել այդ մասին, ինչ ես ջղայնացել, կամ ինչու ես տխուր, կամ ինչու ես ամոթխած, թե ինձ թվում է, այսպես, երեխաների հետ անդադ փորձել խոսել նրանց էմոցիաներից, որովհետև եւ մեր ծնողների մեջ մի քիչ թերություն կա այս հարցում, էմոցիաների, զգացմունքների մասին խոսելը, եւ նաեւ կարծում եմ դպրոցներում, ճիշտ է, սա անմիջապես մեր խնդիրը չի, լավ, խնդիր ունի երեխան, կարող են տանել հոգեբանի մոտ, բայց եթե թե դա մեզ խանգարում է, ուրեմն դա մեր խնդիրն էլ է, դրա համար ես այս մասին ձեզ եմ պատմում, եւ փորձեք խոսել երեխաների էմոցիաների մասին, եւ փորձեք հասկանալ նրանց, օրինակ Ամերիկայի ծնողների մեծամասնությունը առաջին հարցը որ տալիս են, ինչու ես տխուր, ինչու տխրեցի, այսինքն հարցը ուղում են էմոցիաների, ինձ ում հասկանամ ինչ է կատարվում քեզ հետ, եթե երեխան սկսում է գորգորա, չի ասում լրիր, մի արա, եւ այլ, ասում է լավ, հասկանում եմ, որ դու առնես, քո հետ ինչ-որ բան այն չի կատարվում, որ հանգստանաս, կասես ինչ էր քո հետ կատարվում, կասես ինչ էր կա, ջղայնացել էիր, տխրել էիր, ուզում եմ հասկանալ, մի խոսքով շատ օգնում է, շատ հիացած եմ, թե ինչպես են, իհարկե մեծամասնությամբ ծնողները ոնց են շփվում իրենց երեխաների հետ ու ինչքան են կարևորում իրենց երեխաների էմոցիաները։ Անցնենք առաջ, ձեզ հետ պատահել է դեպք, երբ որ մի պրիմիտիվ գործողություն, օրինակ հասարակ զանգ կատարելը դառնա մի հատ բարդ խնդիր ծանրանա իրագործվելու մեջ։ Եղել է։ Ահա, չգիտեմ, կարծում եմ եղել են, ինչու է դա այդպես,
Ելեն, չէ, որ մի զանգ է, պիտի զանգես, մի տեսակ չես կարողանում տրավմատրվել, որ զանգես, հետաձգում ես անընդհատ, ասում ես լավ, վաղը կզանգեմ, կամ լավ, ինչ պետք է զանգեմ, ունես ստուգելու, ասում ես լավ, հեսա կստուգեմ, հեսա կստուգեմ։ Հա, ընդհանրմենը երկու։ Ընդհանրմենը երկու, մեկ էլ բաժանելու պահին տեսնում ես, վայ, վերջը չես ստուգել այդ երկու տեսակ։ Այո, շատ դեպքեր են լինում։ Ինչու այսպես, եւ երեխաների մոտ էլ են լինում, որ գալիս են, այն որ ասում է, էշը կերել ես փոչին խրովել։ Հիմա երեխաների մոտ հոգեբանները այսպես են բացատրում, ասում են, որ գոյությունն են էմոցիոնալ խոչընդոտներ, հա, էմոցիոնալ բարիերներ։ Ես գուցե թե խոչընդոտ չէ, բարիեր, լավ, սահմանափակումներ, էմոցիոնալ ինչ որ սահմանափակումներ, որոնք թույլ չեն տալիս, որպեսզի դու առաջ խոչընդոտն է, ավելի դիտե։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հիմա նայեք, ընդհանրենք այդ գործողությունը կատարելուց մի անգամ հիասթափեցիր, դա արդեն մի քար կոպատի համար, որ քո խոչընդոտի մեջ մերժում ես ստացել, երկրորդ քայլը, տագնապ ունես, անհանգստություն ունես, դիտողություն ես ստացել, այստեղ ինչ եմ գրել, կշտամբանք ես լսել, հա, ինչ-որ գործողություն կատարած, և կամաց-կամաց դու չես նկատել, ինչպես մի մեծ պատ է գոյացել քո առաջ, ու դա խոչընդոտում է, որպիսի դու կատարես այդ գործողությունը։ Այս դեպքում սա իրոք, նաև կա ինչ-որ բարիերներ, օրինակ ենթադրենք, այսպեսի փորձեր կատարվել, արջուկին վանդակի մեջ էին տեղադրել, երկար ժամանակ պահել էին վանդակի մեջ, հետո երբ որ բաց թողեցին արջուկին, արդեն վանդակը հանեցին, զարմացած նայում են, որ նա ինչպես չի կարողանում դուրս գա, արդեն գոյություն չունեցող վանդակի տարածքից, այսինքն վանդակը այլևս գոյություն չունի, բայց իր գլխի մեջ ինքը ունի էմոցիոնալ բարիեր, որը թույլ չի տալիս, որպեսզի նա առաջ գնա։ Շատ ժամանակ այսպիսի խնդիրներ առաջանում են դպրոցում, ակամայից կարող է ուսուցիչն էլ առաջացնել նման խնդիր, այս սա է պատճառը, որ ես այս մասին ուզեցի խոսել ձեզ հետ։ Ես անձամբ ասում եմ, աշխատանքի վայրում ունեցել եմ Ամերիկայում շատ խնդիրներ, որ հասկացել եմ, որ դպրոցից է գալիս, դեռ դպրոցում վերաբերում չնայած լավ եմ սովորել, փորձել եմ կոնֆլիկտներ չունենալ, այնուամենայնիվ ինչ որ գործել է, ու անգիտակցորեն ինչ որ հետևանքներ են առաջացել, որոնք էմոցիոնալ խոչընդոտ են այսօր հանդիսացել, լավ։ Ուրեմն հիասթափությունը, յուրաքանչյուր մերժումը, յուրաքանչյուր տագնապը, յուրաքանչյուր դիտողությունը, կշտամբը, ինչպես Ալմամբ են միացված։ Լավ, գնացինք առաջ։ Ուրեմն, անհատական առանձնահատկությունները եւ դրանցով պայմանավորված մարտահրավերներ։ Նու ինքներդ գիտեք, խառնվածքը գիտենք ինչ է, նյարդային համակարգի տիպով պայմանավորված մարդու հոգեվիճակն է, հա։ Եվ ինչ է այդ խառնվածքը իրենից ներկայացնում, իր նյարդային համակարգի մեջ, այսպես է, նյարդային համակարգի երեք բնութագրիչ կա, արագություն, գրգռվածություն և արգելակում, հա, ներողություն, արգելակման արագություն, մի խոսքով, կան մարդիկ, որոնք որ արագ գրգռվում են, դանդաղ արգելակվում են, մարդիկ կան, որ արագ գրգռվում են, արգելակվում են, մարդիկ կան, որոնք որ դանդաղ գրգռվում են, արագ արգելակվում են, եւ այն խումբը, որ դանդաղ գրգռվում է, դանդաղ էլ արգելակվում է։ Այս խոչընդոտը, այսինքն այս խառնվածքը կամ բնավորությունը կամ ընդունակությունները ակտուալ են, եւ դրանց հետ կապված մարտահրավերները ակտուալ են միշտ։ Ուզում եք անհատապես սովորեք, ուզում եք սովորեք դասարանում, ուզում եք սովորացրեք երեխային հեռահար, միևնույն է, այս խնդիրները լինելու են։ Ինչ է բնավորությունը, եթե դուք փորձեք հասկանալ ինչպես է ձևավորվում բնավորությունը, ավելի շատ հարցեր կլուծեք, թե ինչքան կարևոր է երեխայի կամ մարդու բնավորությունը դպրոցում, և ինչքանով դա կարող է մարտահրավեր լինել, լավ։
երբ որ ինչպես է ձևավորում բնավորությունը, երբ որ երեխան սկսում է ծնվում է, նա միայն կարող է լաց լինել։ Երբ որ երեխան լաց է լինում, այնտեղ երեխան լաց է լինում բոլոր պատճառներով, երբ որ սոված է, երբ որ ուտել է ուզում, երբ որ սոված է, երբ որ հակ թաց է, երբ որ շփվել է ուզում, ցանկացած պատճառով նա լաց է լինում, միայն լաց է լինում։ Երբ որ առաջին երեխան է լինում, մաման անմիջապես ռեակցիա է տալիս լացին, լավ, երեխայի մոտ տպավորություն է նստում, որ ինձնից ինչ-որ բան կախված է, այսինքն ես լացեցի եկան, ինձնից ինչ-որ բան կախված է, ես իմ լացով կառավարում եմ։ Իրոք փոքրիկ երեխաները ինչքան են իրենց լացով մեզ կառավարում, այն էլ ոնց են մեզ կառավարում, հարց է թե ով ու ում է կառավարում, չէ։ Ու հիմա պատկերացրեք, երկրորդ երեխան է ծնվել, մաման ավելի շատ գործեր ունի, ամեն լացին է ռեակցիա չի տալիս, գիտի երբ ոնց, երբ իրան հարմար է, հասկանում է երեխայի լացից, թե ինչ է ուզում երեխան, եթե շատ անտեսի, երեխայի մոտ տպավորություն կլինի, որ իրենց ոչինչ կախված չէ։ Շատ ժամանակ ծնողների դասական հարցը, մաման, ես եմ, պապան, ինքնա ոչ մի փոփոխություն չկա, այն երեխաս ակտիվ, ինքնավստահ, ամեն ինչ կարող է արտահայտել, այս մյուս երեխաս պասիվ, ոչ մի բան ձեռքից չի գալիս, ոչինչ իր վրա ուժերի վրա վստահ չի, ես մեկ-մեկ հարց եմ տալիս, ոնց կարող է մի ընտանիքում այդպիսի տարբերություն տեղի ունենալ, այո, կարող է տեղի ունենալ և այսպես, և հետո այդ բնավորությունը դառնալ խնդիր ոչ միայն դասաprocess-ի մարտահրավեր, այլ նաև մարտահրավեր ամբողջ կյանքի համար։ Այստեղ ուզում եմ մի փոքր բնավորության դեպի տանել դեպի ծայրահեղությունը, այսինքն եթե գոյությունի բնավորություն, դե բնավորություն բոլորս ունենք, բնավորության մեջ կան շեշտադրումներ, որոնք կոչվում են ակցենտուացիաներ, այսինքն բնավորության գծեր, որոնք որ բնորոշեն այդ մարդուն, որոնք սուր են դրված այդ հատվածում, հա, բնավորության։ Եվ կան այսպես ասած անձնական խանգարումներ կամ personality disorders, որը որ արդեն ակցենտուացիայից էլ էս կողմ, այն կողմ է գտնվում, այսինքն մարդը անհատապես ունի խնդիր և կարծրացած ինչ-որ վիճակ, որը որ մեծ խնդիր է հարուցում և իրեն, և շրջապատներին, օրինակ ասենք սոցիոպատ, նարցիսիզմ և այլն, չեմ ուզում տերմիններով խոսել, սա մի քիչ այլ թեմա է, ասածս այն է, որ բնավորությունը շատ կարևոր բաղադրիչ է և շատ որոշիչ կարող է լինել, ու երեխայի բնավորությունը հասկանալը շատ արդյունավետ կարող է դարձնել մեր գործունեությունը։ Ընդունակությունների մասին դուք գիտեք, ընդունակությունները տարբեր են, մարդիկ կան, որ շատ ընդունակություններ ունեն, քիչ ընդունակություններ, հա, ավելի, բայց այդպեսի, այդպես չի կարելի ասել, բոլոր մարդկանց մոտ կան ինչ-որ ընդունակություններ, որոնք որ կարող են լինել շատ անհատական, կարող են լինել շատ զարգացած, և զարգացնելու դեպքում մենք կարող ենք ունենալ շատ հաջողություններ։ Մի փոքր ուզում եի վերադառնալ ցանկություններին և կամքի մասին է ուզում խոսել, կամք, ցանկություններ և հետաքրքրություններ, սլայդը բացակայում է, կամք, ուրեմն, ցանկություններ և հետաքրքրություններ, մենք արդեն ասեցինք ինչպես է հետաքրքրությունը ձևավորում, ինչպես է ցանկությունը ձևավորում, ցանկությունը ձևավորվում է մեր պահանջներից, լավ, մենք ունենք ինչ-որ պահանջներ, սկսած բիոլոգիական պահանջներից, ենթադրենք սովածանում ենք, հասկանենք, որ մենք քաղց ենք զգում, գնում ենք ինչ-որ մի բան ենք ուտում, երբ որ ծարավենք, ասում ենք ծարավենք և այլը, փոքր երեխան, մինչև 2-3 տարեկանը չի կողնորշում իր ցանկությունների մեջ, և մեր խնդիրն է, ծնողի խնդիրն է, անպայման դաստիարակել, որպեսզի երեխան հասկանա ինքը ինչ չէ ուզում։ Երբ որ կան մամաներ, որոնք որ երեխային 6 ամսեկանից նստացնում են գարշոկի վրա, չգիտեմ ինչպես ասեմ, ներողություն, և սպասում են, որ ինչ-որ արդյունք լինի, շատ հետո զարմանում են, ֆիզիոլոգիապես երեխայի ուղեղը այդ ազդանշանը կարող է ստանալ 2.5 տարեկանի սահմաններում, 2-2.5 տարեկանի սահմաններում հստակ ստանում է այդ նշանը, դուք կարող եք ձեզ չարչարել նաև երեխային, բայց եթե համբերատար սպասեք, ուզեք թե չուզեք, նույնիսկ եթե ստիպեք երեխան իր պամպերսը կհանի և կխնդրի, որպեսզի դուք ուղեկցեք իրան զուգարան, որտեղ արդեն ինքը զգում է այդ պահանջարկը, ինչ վերաբերում է սովին, քաղցի զգացողությանը կամ
խմելու, ծնողը ինչքան շուտ երեխային ասի, այ ծարավես, թե սոված ես, թե եւ այլ ու առաջնորդվի երեխայի ցանկություններով, այնքան երեխան կլինի ավելի երջանիկ, որովհետեւ կիմանա ինչ է ուզում ինքը եւ կկարողանա արտաբերել ինչ է իրեն պետք։ Եվ հետագայում խնդիր չունենա ուտելու հետ կապված, մեծ մասամբ գիրանալու խնդիրները հենց կապվում են նրա հետ, որ մարդը չի հասկանում ուտել է ուզում, թե սոված է, որովհետեւ սրանք տարբեր բաներ են, եթե մայրը չի թույլ տալիս, որպեսզի երեխան հասկանա սոված է ինչ է։ Այդ դեպքում ոնց կարող է մարդը հասկանալ, երբ ինքը սոված, ինքը երբ որ ունենա էմոցիոնալ խնդիրներ, ինքը անպայման կուտի, կամ նույն օրինակիս մեջ, եթե որ երեխան լացում է, մաման տատիկը վազում են, երեխան սոված է, այնինչ երեխան լացում է, երբ որ ինքը սոված է, երբ որ ինքը թաց է, երբ որ ինքը ուզում է շփվել, բայց առաջին ռեակցիան երեխան սոված է, ու սկսում են կերակրել, հետագայում ցանկացած էմոցիոնալ խնդիր ունենալուց մարդը կարիք է ունենում ինչ-որ մի բան ուտելու, որովհետև դա իրեն հանգստացնում է եկած մանկությունից եկած ռեֆլեքսի տեսքով։ Մյուս կարևոր խնդիրը, որի մասին ուզում եմ խոսել, դա պլանավորումն է, լավ, օգնել երեխային պլանավորել, որովհետև ես խոստացել էի, որ մեր մարտահրավերները այնպես պետք է դնենք, որպեսզի երեխան դառնա կազմակերպած և կարողանա պատասխանատվություն վերցնել։ Եթե դուք տեսնում եք, այստեղ կա մի հետաքրքիր պլանավորման օրինակ, որը բավականին արդյունավետ է իմ ուսումնասիրածներից ամենաարդյունավետները թերևս, որտեղ անկյունում գրված է հրատապ, տեսնում եք, եւ կարեւոր, սրանք հրատապ եւ կարեւոր խնդիրներն են։ Ուրեմն հրատապ եւ ոչ հրատապ, կարևոր եւ ոչ կարևոր խնդիրները։ Ուրեմն առաջին վանդակում մենք ունենք բոլոր այն խնդիրները, որոնք կարևոր են եւ հրատապ են։ Երկրորդ վանդակում ունենք այն խնդիրները, որոնք կարևոր են, բայց հրատապ չեն։ Երրորդ վանդակում ունենք խնդիրները, որոնք կարևոր չեն, բայց հրատապ են, եւ չորրորդ վանդակում ունենք ոչ կարեւոր եւ ոչ հրատապ խնդիրներ, լավ, բայց էլի խնդիրներ է, էլի աշխատանք է, որը պիտի կատարենք։ Ուրեմն փորձը ցույց է տալիս, որ ինչքան էլ օրագրեր ունենան, կամ ամերիկայում ասում են to do list, կամ ինչ էլ որ առաջարկեք կազմակերպելու համար, երեխաներին ամենալավը կազմակերպում են թերթիկները, եւ մեծահասակներին նույնպես ճուն թերթիկներ, որոնց վրա գրվում են խնդիրները։ Կարող եք երեխայի համար այսպիսի պաստառ խնդրել, որպեսզի ծնողները սարքեն, կամ դուք ինքներդ, եթե ձեր երեխաների համար կուզենաք օգտագործել, պաստառի վրա թերթիկներով կպցնում ենք հրատապ, ոչ հրատապ, կարևոր, ոչ կարևոր խնդիրները, եւ ժամկետներ ենք գրում եւ փորձում ենք այդ ժամկետների մեջ իրականացնել։ Ուշադրության խնդիր ունեցող երեխաների համար շատ դժվար է, ինչպես իրենց ուղեղի մեջ է, հա, խառը վիճակ, այնպես էլ իրենք ավելի լավ կողմնորոշվում են, երբ որ այդքան էլ ռամկաներ չկան իրենց անելիքների միջև, այսինքն այս թղթիկները կարող են կպցնել ամենուր, ենթադրենք ես այսօր պետք է սա անեմ, սա անեմ, սա անեմ եւ սա անեմ, ամեն մի գործողությունը կատարելուց հետո ինքնախորախուսում մի հատ կոնֆետ կարող են ուտել, կամ մի հատ լավ թեյ կարող են խմել, կամ չգիտեմ ինչ որ կուզենան, բայց կատարեն իր խնդիրները։ Հիմա նորից այստեղ հարց առաջանում, արդյոք սա ուսուցչի խնդիրն է, երբ որ դուք հեռահար անցնում եք հեռահար ուսուցման, դուք արդեն գնում եք իրենց տուն, իրենց տնային խնդիրներից շատ-շատերը սկսում են ձեզ վերաբերվել, շատ դեպքերում կարող եք տեսնել տերոր ծնողների նկատմամբ երեխաներին եւ տերոր ձեր նկատմամբ, կարող եք ունենալ լարվածություն, որովհետեւ զգաք, որ դուք հետևում են ձեզ, ոչ միայն երեխային, այլ նաեւ ձեզ, որովհետեւ հայկական մտածելակերպի մեջ շատ ամուր է դրած երեխային հետևելու խնդիրը, ոչ թե երեխային սովորեցնել, որ ինքը իրեն հետևի, այլ մենք հետևել, բնականաբար դուք էլ հայտնվում եք այն ոլորտում, որտեղ հետևում են, եւ հետեւաբար կարող եք ուղղակի խորհուրդ տալ կամ սովորացնել երեխաներին օգտվել այս տախտակից ձեր տնային աշխատանքները կատարելու համար, այսինքն շաբաթվա համար հրատապ եւ կարեւոր խնդիրները
ընկերները առանձնացնել, շաբաթվա մեջ տեղադրել եւ ասել, որ այս դասի պատասխանը կամ այս խնդրի պատասխանը կամ այս դասը մենք կքննարկենք այս օրը, այս դասը այս օրը, այս դասը այս օրը, այս փոքրիկ sense ռեզյումե անեք սկզբից շաբաթվա կտրվածքով, ոչ միայն հեռահար կրթության համար է արդյունավետ, այլ նաեւ ընդհանուր կրթության համար, որովհետեւ մարդ ունենում է պլան տեսլական մեկ շաբաթի համար եւ տրամադրվածություն արդեն թե մեկ շաբաթում ինչքան գործ ինքը պետք է անի, գործը պետք է լինի չափավոր, անպայման չափավոր, եւ գործը պետք է լինի հրատապությունը անպայման ժամանակին հետեւելը կազմակերպված, որպիսի դուք ունենաք որոշակի ռիթմ, որովհետեւ ռիթմը հեշտ է պահպանել դպրոցում, դասարանում ավելի դժվար է պաշտպանել այսպես, օրինակ ես արդեն զգում եմ, որ ռիթմը զդանդաղել է, չնայած ես արդեն հասկացա, որ վերջացրեցի։ Հիմա խնդրում եմ ձեր սպասելիքների պահով մի քիչ ակտիվանանք, միանանք, փորձենք քննարկել ինչ հարցեր մնացին։ Եթե դեմ չես, Կարինե ջան, քանի որ շատ հետաքրքիր է, ես առաջարկում եմ ձերքերի միջոցով լուծենք, որտեղ վստահ եմ հարցը շատ են լինելու։ Անի ջան, դու կտեսնես, չէ, ձերքերը։ Կարինեն միշտ սովորաբար ինտերակտիվ է անում, վստահ եմ շատ հարցեր ունեք դուք, էլ չեմ կարթում, որ բավականին հետաքրքիր է, ես քեզ ասացի, ինչքան հետաքրքիր է։ Այս պահին արդեն ունենք ձերքեր։ Քնարկալստյան ներան։ Եվարքյան Անի ջան, ուզում եմ ասեմ, որ արդեն առաջարկ ունես սերիաներ կազմակերպել շարք մեկնաբանությունների, մտածի։ Ես դեմ չեմ։ Լավ, Անի, դու ձերքերին ասա, հերթով լսենք, հա՞։ Նարի Գալստյաններ ձերք բարձրացրել։ Շնորհակալ եմ շատ հագեցած բովանդակալի սեմինարի համար, ես ակնկալիքներս չաթում եմ եգրել, չնայած կարծես թե չերևաց, ես սպասում էի գործնական կիրառելի խորհուրդներ եւ բավականին արդարացան, ինքս լինելով 3 երեխաների մայրիկ, եթե ասած ամեն ինչ հավոր հարազատ է, ես արդեն իմ մեծին ասում եմ տիպիկ առաջին երեխա, երկրորդին ասում դե տիպիկ երկրորդ երեխայի անկախ ինքնուրույն բա, երրորդին չգիտեմ որ խմբում դասեմ, բայց ամեն ինչ շատ հոգեհարազատ էր ինձ եւ շատ սիրով լսեցի ձեր ձայնն, էլ շատ հաճելի խոսքը նույնպես, շնորհակալ եմ շատ եւ կազմակերպիչներին եւ ձեզ։ Միայն ես մի հարց, եթե կարելի է, այդ SDVG-ով երեխաների հայերեն դա ուշադրության սինդրոմ, որ ունեն պակասի, ուշադրության պակասի սինդրոմ եւ գերակտիվություն, նման երեխաների հետ պարտադիր է, որ հոգեբանը աշխատի, կուզեի հասկանալ, թե կարելի է նաեւ ոչ հոգեբան մայրիկների հետ այդ հարցերը կարգավորել ու լուծել։ Նայեք, հոգեբանի աշխատելը ընդհանրապես ավելի արդյունավետ է դարձնում խնդրի լուծումը։ Եթե չի աշխատում հոգեբանը, նման խնդիրներ ունեցող երեխաներ շատ-շատ կան Հայաստանում, ոչ դիագնոզված եւ ինքնուրույն լուծում են տալիս կյանքի ընթացքում, ոմանք ցավոք սրտի համարում են, թե իրանք այդքան էլ ընդունակ չեն, բայց իրականում եթե օգնություն ցույց տրվի հոգեբանի աշխատանք լինի, դա միայն արդյունավետ է դարձնելու։ Եթե ոչ, գիտեք հարցը ինչու՞ն է, կարևորը իդենտիֆիկացիայի ենթարկել, այդ դիագնոզը շատ դժվար է դնել, դա դուք չեք կարող դնել ինքնուրույն այդ դիագնոզը, ցանկալի է, որ դիագնոզվի, ոչ թե ցանկալի, այլ պարտադիր է, որպեսզի դիագնոզվի հոգեբանի կամ հոգեբուժի կողմից, բայց ինչպես կարելի է լուծել, դեղորայք են ստանում շատ-շատերը այդպիսի երեխաներին, կա դեղորայքային միջոց, բայց դեղորայքը ինչպիսի ազդեցություն ունի, ասեմ ձեզ, ոնց որ իմ ակնոցները լավ, ես ակնոցներս դրեցի, ավելի լավ եմ ձեզ տեսնում, երբ որ ես ակնոց չդնեմ, էլի վատ եմ տեսնելու ձեզ, այսինքն դեղորայքը ինչ-որ մի քիմիկատների միացություն է, որը որ լրացնում է այն, ինչ որ չի արտադրվում օրգանիզմի կողմից, եւ եթե չկա հոգեբան, չկա դեղորայք, այո, կարելի է խոսել ծնողի հետ, ուղղակի ասելով, որ այդպիսի խնդիր կա, մի վախեցեք, դա բավական տարածված խնդիր է, եկեք միասին ուսումնասիրենք, թե ինչ կարող ենք անել, կարելի է առանց, եթե չկա, ինչ կարող ենք անել։ Շնորհակալ եմ շատ։
Հաջորդը Պերճուհի Եթարյանն է։ Համեցեք։ Բարև ձեզ, շատ շնորհակալություն հետաքրքիր է բովանդակալից վեբինարի համար։ Մի խնդիր ունենք Հայաստանում, որի մասին կուզեի խոսել, այսինքն դիագնոստիկա։ Դուք ինքներդ էլ նկատեցիք, որ Հայաստանում կա մի հատ կարծրատիպ, որը նկարագրվում է որպես հոգեկան հիվանդ կամ հոգեբուժանի կարիք ունեցող, հոգեբանը անում, որ տալիս է, տնողները սենց օթերով են բարձրանում, վայ, այդ բան չկա, մեր երեխան առողջ է եւ այլն։ Այսինքն, եթե ուսուցիչը նկատում է իր աշակերտի հետ կապված որևէ խնդիր, կարող ենք մենք ուսուցիչներս որոշակի գիտելիքներ ձեռք բերելով կամ ձեր խորհրդով ինչ-որ տեղից ուսանելով կարողանանք որոշակի աշխատանք անենք, քանի որ դպրոցներ մենք ունենք հոգեբաններ, այսինքն ուսուցիչ եւ հոգեբան աշխատանքը արդյունք տա նման խնդիրներ ունեցող երեխաների դեպքում։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Ես արդեն մտածում եմ, ճիշտն ասած, YouTube կանալ եմ բացել եւ որոշել եմ, որ հատկապես խոսելու եմ մտավոր եւ վարքագծային խնդիրների մասին, այսպես ասած բոլոր դիագնոզների մասին, խոսելու եմ նշանների եւ ախտանշանների մասին, որ մարդիկ հասկանան, որ դրանք բոլորը շատ մարդկային են, որ բոլորիս հետ դա կարող է պատահել, որ այդտեղ ոչ մի ծիծաղելու կամ քամահրանքի կամ ոչ մի ընդունակությունների հետ կապված ոչ մի բան չի, որ մենք չենք վարկաբեկում երեխաներին։ Շատ-շատ հասկանում եմ ձեզ, շատ-շատ դժվար է այդտեղ, ճիշտն ասած, այդ պրոբլեմը լուծել, որովհետև ինքս շատ անգամ դժվարության եմ հանդիպել, հասկանալով, որ երեխայի մոտ ասենք, թե ունակ շիզոֆրենիա է, լավ, Հայաստանում ես չէի կարող դնել այդ դիագնոզը ի տարբերություն Ամերիկայի, բայց կարող էի ուղղորդել երեխային հոգեբուժի մոտ։ Դուք չեք պատկերացնի, թե ես քանի անգամ էի քրտնում եւ չորանում, մինչեւ ծնողին ասում էի, որ ձեր երեխան խնդիր ունի հանդիպելու հոգեբուժի, հատկապես երբ որ աշխատում էին դպրոցում։ Այսպիսի դեպքեր եղել են, որ իրոք երեխան խնդիր ունի հոգեբուժի հետ հանդիպելու, աշխատելու։ Ճիշտ ասած, հիմա հուսով եմ, որ հոգեբանները ավելի ինֆորմացված են դիագնոզների մասին եւ ավելի շատ օգնություն կարող են ցուցաբերել այդ դեպքերում։ Ժողովուրդ ջան, ես շատ գլուխ եմ խորնարում ձեր առաջ, որովհետեւ սա իրոք շատ դժվար թեմա եւ դուք բոլորդ առնչվում եք այսպիսի խնդրի հետ։ Ծնողին ինչպես ասել, սովորաբար վատ լուրը ասվում է աստիճանաբար, բայց աստիճանաբար ինչպես, այսինքն մենք հասկանում ենք հարցերով, թե ինչքան է պատրաստ լսել ծնողը իր երեխայի մասին։ Միանգամից չենք ասում, այ ձեր երեխան խնդիր ունի, էսա, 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 այսինքն ասում ենք, տանը, օրինակ, իր վարքագծի մեջ որևէ փոփոխություն չեք տեսնում, որը որ ձեզ անհանգստացնում է, ընդհանրեն ասում եմ, տեսնում եմ, կամ էլ ասում է, չի չեմ տեսնում, նորմալ երեխա։ Եթե ծնողը ասի, չի չեմ տեսնում, ինչ վարքային, ինչի մասին է խոսում, ասեք, դե գիտեք ոնց, մենք նկատում ենք վարքագծի այսպիսի փոփոխություն իր մոտ, որը որ ինձ թվաց, թե խնդիր է, ուզեցի ձեզ հետ քննարկեմ, ծնողը ասում է, չկա տենց բան, ոչ մի խնդիր էլ չկա, վերջ, իմաստ չունի այլևս շարունակել։ Իսկ եթե ծնողը ասում է, հա, վայ, գիտեք, իրոք տանել է տենց, ինչի դպրոցում ինչպես է իր անպամ, բա դա ինչ կարա լինի, բա ինչ անենք, արդեն այդ դեպքում դուք ավելի լայն հնարավորություն ունեք օգնություն ցույց տալու, ասելու, գիտեք ինչ, մենք հոգեբան ունենք, միգուցե խոսենք հոգեբանի հետ։ Ես էլ հուսով եմ, որ մեր ինքնագիտակցությունը այնքան կբարձրանա, որ կհասկանանք, որ հոգեբուժն էլ ինչպիսի բժիշկ է, ինչպես ատամնաբուժը, ինչպես մյուս բժիշկները, եւ իրենից վախենալու կամ ինչ-որ խնդիր չկա, եւ ցանկացածս կարող ենք ունենալ հոգեկան առողջության խնդիր կյանքի ցանկացած էտապում, եւ ժամանակակից հոգեբուժությունը այնպեսի բարձր մակարդակի վրա է այսօր, որ շատ հիվանդներին, երբ որ ինձ փոխանցեցին, ես նոր աշխատում եմ, ես նայում եմ իրենց դիագնոզը, նայում եմ իրենց վարքագծին, ու ես նայում եմ դիագնոզին, այսինքն ես մի բակ չի հասկանում, բայց ոնց, ուր, ոնց, այսինքն լրիվ կոմպենսացված մարդիկ են ամբողջ իրենց խնդիրներով, հա, փոքր խնդիրներ կա էմոցիոնալ, ասենք շիզոֆրենիան կոմպենսացված է, ուղղակի մի փոքր ունի անհանգստություններ կամ ձայներ է լսում, չոր գալյուցինացիաներ եւ այլն, այդ մասին ուզում եմ խոսել։ Շիզոֆրենիան դա կասկածամտությունն է, չէ, ինչքան գիտեմ։ Կասկածամտություն հենց անմիջապես շիզոֆրենիան չի, շիզոֆրենիայի պարագայում կարող է լինել այդպիսի
paranoic cascatamătățiun. Ha, este ca unac cascatamătățiun, ca paranoic cascatamătățiun. Ha, vor paranoic. Gite, kimchi hartreți, vor te vieți în cas masna ghidoren, zincan abacume munețe nemahantrihet, zincan erehan anantat, zincan episi erehanere arten hoțândot în usuși hamar, vor pisi ducă paroganas, da să pliarge cascatne, zincan anantat hoțândot nerenste. Քես համար գումարած որ երեխաներ կան որ ասենք անընդհատ սա հեսա կխփի ինձ սա այսպես կանի բայց չի գործողություն տեղի չի ունեցել բայց երեխան անընդհատ ինչ որ երևակայական դաշտում սկսում է ինչ որ խնդիրներ առաջ բերել ու ասենք դասի ընթացքը տապալում է երբ որ դու արդեն միտքդ ընդհատվում է ուսուցչի համար բավական հայ ուսուցչի համար բավական մեծ խնդիրներ կան մարտահրավերներ կան ցավալի է բայց ուղակի փորձ լավ կլիներ որոշակի փորձով կիսվեիք մեզ հետ մենք չէ կարողանայինք չն ինչ որ չափով այդ կարծատիպը կոտրել այսինքն երբ որ ուսուցիչը իր տեսանկյունից կամ ասենք դպրոցի հոգեբանի տեսանկյունից ինչ որ տեղ կարողանա ճիշտ ուղղություն տա ծնողին միգուցե իրենք կարողանան ընկալել այդ իրականությունը գիտեք հարցը ինչու՞մ է որ նախ կասկածամտություն դիագնոզ դնելը ամենաբարդ բանն է, ամենաբարդ գործն է եւ ցանկացած մտավոր եւ արքագծային խնդրի համար գոյություն ունի սիմպտոմների մեծ շարք եւ համախտանիշներով են կողմնորոշում թե դա դիագնոզ է թե չէ։ Կասկածամտությունը կարող է լինել ընդհանրը բնավորության գից եւ ասենք նայեք եկեք ամեն մեկս ոնց որ մնանք մեր սկոպի մեջ, լավ։ Երբ որ դուք տեսնում եք վարքագծային փոփոխություններ, դուք անպայման ռեակցիա պիտի տաք դրան։ Դուք վարքագծային փոփոխությունը պատմում եք ծնողին, լավ, ծնողը սպասելով, որ ինքը ինչ որ լուծում կտա եւ նաեւ հոգեբանին, եթե ձեր դպրոցում կա հոգեբան։ Ամեն մեկը իր մասնագիտության տեսանկյունից պետք է լուծում տա։ Եթե ծնողը հրաժարվեց իր երեխային բուժման տանելու կամ դիագնոզելու կամ այստեղ շատ տարածված է assessment-ը կոչվում։ Դա ոչ բուժում է, ոչ մի բան, ուղղակի տանում են երեխային գնահատելու, լավ։ Երբ որ մի քիչ, օրինակ 3 տարեկան երեխա է, ենթադրենք մի քիչ ուշանում է խոսքը, իրանք անպայման տանում են գնահատելու, որպեսզի հասկանան, կարող է ինչ որ աուտիզմի սպեկտրում խնդիրներ ունենա երեխան կամ այլ խնդիրներ ունենա, գնահատում են կատարում ու ասում են. Այս հատկանիշները մի քիչ հետ են ձեր երեխայի մոտ, սրանք նորմալ են։ Ուզում եք բերեք մի քանի անգամ թերապիայի, փորձենք ավելի ակտիվացնել այս հատկանիշները, որոնք որ իրա մոտ չկա։ Ծնողքա տանում է, ծնողքա չի տանում։ Այստեղ համակարգ այնպես է դրած, որ շատ ծնողներ, ես լսել եմ իմ ականջով, ուզում եմ ձեր հետ կիսվել ուղակի փորձով, որ ծնողը ասում է, երանի թե չմերժեն, երանի թե տեսնեն, որ իմ երեխան խնդիր ունի, երանի թե բուժեն, զբաղվեն իմ երեխայով։ Այսինքն նայեք, եթե ինքը ստանում է դիագնոզ, որպես օրինակ, որպես կանոն, բոլոր երեխաները իրենց ապահովագրությունը փող են ուծում, որպեսզի իրենք անվճար բուժում ստանան կամ անվճար թերապիա ստանան, լավ, գնան մանկական ֆսիխոթերապևտի մոտ, որը որ կաշխատի, կզարգացնի կամ լոգոպեդի մոտ կամ ինչպես Հայաստանում դեֆեկտոլոգ եւ այլը, հա, որոնք որ աշխատում են տվյալ խնդիրների հետ, իրանք ասում են, մաման նստած էր միջանցքում, ասում էր, երանի դիագնոզ հաստատեն, երանի դնեն, որովհետեւ ես չեմ կարողանում երեխայի հետ աշխատել, ես տեսնում եմ, որ խնդիր կա, կարող եմ մերժեն հանկարծակի։ Իսկ Հայաստանում հակառակն է, չէ, հանկարծ ու մի հատ էլ ասեն, ինչ որ երեխայիս հետ ինչ որ խնդիր կա, դու էր պակաս եւ այլ եւ այլ, չես, ասենց այս բանը կա շատ, իրոք շատ մեծ ունենք մենք ստիգմայի եւ խտրականության խնդիր, շատ այս հարցը ցավալի է, ես ինչքան կկարողանամ կնպաստեմ, բայց նորից եմ կրկնում, չէ կարող իմ պատմածով ավելի կողմնորոշվել ու փորձել դիագնոզել, ձեր խնդիրը ընդհանրը տեղիակ պահել, ծնողին տեղյակ պահել դպրոցի հոգեբանին, ինչպես տեղյակ պահել ծնողին, ասացի էտապ-էտապ հարցերով հասկանալու ինչքան է ինքը պատրաստ ընկալելու խնդիրը, կամաց-կամաց պատրաստել, որպեսզի ընկալի ավելի, ինչպես հարցեր տալ, դուք տեսնում եք արդյոք փոփոխություններ ձեր երեխայի մոտ եւ այլն, կամ այսպիսի վարքագիծ է տեղի ունենում, ինչ եք կարծում այդ մասին, նայում եք աչքերի մեջ, եթե ինքը ասում է, շատ էլ նորմալ է, ինչ է, երեխայա պետքա վազվզի եւ այլն, հա մի հատ էլ խփեց, ինչ ա եղել, որ
Այսինքն իրանց տան է դա սովորական երևույթ է, ինքը համարում է, որ դա նորմալ է, ինչ ուզում ես արա, ոչ մի ինչ չես կարողանում։ Կամաց կամաց կարող ես միգուցե ցույց տալ, որ միգուցե ձեր տանը նորմալ է, մեր տանը այնքան էլ նորմալ չի։ Մենք այստեղ այս հարցին հոգեբանի հետ ենք լուծում, դուք դեմ չեք դրան։ Հիմա լավ, Արնեջ, սպորտին ժամանակը խնայ։ Անուշ Մարկարյան, հետո Սվետլանա Սիմոնյան։ Բարև ձեզ։ Կներեք, սկզբում նշվեց, որ այդ սինդրոմները, այսպես ասած, կարող են մնալ նաև մեծահասակները, եւ ասացիք, դա այլ հարց է, վերջում կխոսեք այդ մասին, եթե ժամանակ կտրամադրեք, սիրով կլսենք։ Մեծահասակների մոտ ուշադրության դեֆիցիտի մասին, այո, եւ գերակտիվության դժվարությամբ, ուրեմն սովորել դժվարությամբ, գործ սկսել դժվարությամբ, հաճախ կիսատ թողնել։ Հա, հիշում եմ ինչի մասին եք խոսում։ Այսինքն դրանք նշաններն են, որոնք որ բնութագրում են ուշադրության դեֆիցիտը։ Նորից եմ կերկնում, ուշադրության դեֆիցիտ այդ ADHD-ն դրվում է այն դեպքում, երբ որ մարդը այդ խնդիր ունի ավելի քան 6 ամսվա ընթացքում։ Ես փոքրերի համար եմ նայում, մենք գոյություն ունի DSM-5 դիագնոզների համակարգման հավաքածու, որով որ օգտվում ենք, ես նայեցի երեխաների համար, մեծերի համար դժվարանում եմ պատասխանել, կարծում եմ նույնպես 6 ամսից ավել։ Առաջներում կարծում էին, թե այս խնդիրը մեծերի մոտ ուղղակի չի լինում, մեծանում են ու անցնում է այս խնդիրը։ Երբեմն իրոք, երբ որ մարդը մեծանում է, իր ուղեղի հնարավորություններ իրոք ավելի են սկսում օգտագործել, կամ ասենք ինքը նպատակային հասկանալու, որ դժվար է սկսել, դժվար է ավարտել, ինքը սկսում է այդ ուղղությամբ աշխատել եւ հաղթահարում է խնդիրը։ Երբեմն ժողովրդյան լինում է հոգեբանական խնդիր, երբ որ մարդը չի կարողանում գործը հասցնել ավարտին, չկախված, չկապված ուշադրության հետ ամենևին, այլ հենց հոգեբանական խնդիր լինելով։ Այսինքն մաման ընդհանրենք չի համբերել, երեխան կեսը արել է, սկսել է, եկել վերջացրել են իր փոխարեն, այդպես շատ է լինում, երբ որ ասում ենք նկարի, ամեն ինչ դնում ենք երեխայի առաջ, երեխան սկսում է նկարել, սկսում ենք, տեսնում ենք, որ արդեն ունից դուրս է գալիս, սկսում ենք արագ-արագանել, հավաքել, լավ, վսյո, պատրաստ է, այդ դեպքում երեխան չի տեսնում իր արդյունքը կատարած աշխատանքի, ու ցանկացած աշխատանք դառնում է անհետաքրքիր, ու իրենց համար դժվարություն է առաջանում ավարտել։ Մեծերի մոտ այնքան էլ բարձր չէ այս խնդիրը, չնայած կա, ես տվյալներ ունեմ 2-5% մասին ազգաբնակչության, ովքեր որ տարապում են, ովքերը որ ունեն այս խնդիրը, իրենք խնդիր ունեն նաև էմոցիաներ իրենց ղեկավարելու, իմպուլսային են, հիպերակտիվ են, եթե այս բոլոր ախտանիշները, համախտանիշները կա, ուրեմն ես մի քանի լուծում առաջարկեցի, եթե գործը պիտի միջև հրատապ չլինի, իրանք չեն անելու, իրենց համար շատ կարևոր է նորությունը, որ անթատ նույն բանով չզբաղվեն, տարբեր բաներով զբաղվել, այսպեսի մարդիկ շատ փոխում են իրենց աշխատանքի վայրը, որովհետև իրենց հետաքրքիր չէ նույն բանով զբաղվելը, եւ անպայման որպեսզի իրենց հետաքրքիր լինի, իրենք իրենց հետաքրքրող հարցով անսահման ժամանակ կարող են դրամադրել իրենց հետաքրքրող նյութին, հետաքրքրությունների ոլորտը ուսումնասիրել ու դրամադրել, որպեսզի հետաքրքիր լինի։ Այս կարող եմ ասել, մեծերն էլ կարող են հոգեբանի դիմել, իդեպ, եթե ինչ-որ խնդիր կա, կարող են դիմել, հոգեբանը ավելի լավ կկողմնորոշվի, դա հոգեբանական խնդիր է, որ ինքը չի կարողանում սկսել, հոգեբանական խնդիր է, որ չի կարողանում ավարտել, թե ուշադրությանը հատկապես վերաբերվող խնդիր է, ելնելով ֆիզիոլոգիական պրոբլեմից։ Լսենք Սվետլանա Սիմոնյանին։ Բարև ձեզ։ Ուրեմն շատ շնորհակալություն ձեզ եւ կազմակերպիչներին։ Մի այսպիսի հարց ունեմ, ուրեմն իմ դասանում կա այդպիսի մի երեխա, որ իր հետ աշխատելը շատ բարդ է, ես դիմել եմ ծնողին, ծնողին պատասխանել եմ, որ ինքը շատ լավ բալիկ է, պարզապես ես չեմ կարողանում իր հետ լեզու գտնել եւ այլն, որոշեցի իլա միգուցե ես եմ սխալը, եւ երեխային ու մայրիկին առանձին դպրոց մի մեկ շաբաթից ավել կանչեցի, որպեսզի առանձին ամեն ինչը կատարեմ։ Ուրեմն, երբ որ մենք նստեցինք իրար հետ եւ որոշեցինք գրավոր գրել,
ամբողջ ժամին իր մայրը երեխայի գլուխը շոյելով ինձ ու ասաց այս Գագիկ ջան գրի խնդրում եմ բալես գրի ու այդպես ամբողջ մի 45 րոպե ինք իր երեխային խնդրեց որպեսզի գրեմ ես վերջում ծնողին բացատրեցի որ ֆիզիկապես ի վիճակի չեմ թողնել 30 աշակերտի եւ ամբողջ 45 րոպե դեր երեխայի գլուխը շոյել ասել եւ գրի բայց միգուցե մայրը չընդունեց էլի այդ ամենը հիմա չգիտեմ Կա դեռ լասարանումս մենք փոխադրվեցինք երրորդ դասարան արդեն։ Չգիտեմ ինչպես ասել, որպեսզի ինքը դիմի դպրոցում ունենք հոգեբան երեխայի հետ աշխատի։ Երբ որ ասում ես ինքը ասում իմ բալիկը շատ լավն է, շատ խելացի է, ամեն ինչ իր մոտ իդեալական է, խնդիր չունի։ Շատ լավ, մենք սկսում ենք նրանից, որ ձեր բալիկը իդեալական է, իսկականից ADHD ունեցող, ուշադրության դեֆիցիտ ունեցող մարդիկ կարող են շատ մեծ բարձունքների հասնել, շատ-շատ հաջողություններ ունենա, շատ լավ մարդիկ լինել, ոչ ոք չի ասում, որ, և հնարավոր է, որ այդ բալիկի մոտ ADHD էլ չի, ուղղակի հենց արդեն ես կասկածում եմ, որ մամայի վերաբերմունքն է իրեն դարձրել այդպիսի, որովհետև թե ինչպես նայեք ինչպես են դաստիարակում իրենց երեխաներին կենթանիները եւ ինչպես ենք մենք դաստիարակում առաջին օրվանից սկսած երեխաներին տալիս են հմտություն որսի հմտություն հա հետը տանում են որսի միասին այդ որսի վարժություններն են կատարում որովհետեւ իրենք գիտեն որ ամեն րոպե երեխան պետք է դառնա ինքնուրույն ու ազատ ու գնա իրենից ամեն րոպե կարող են իրան ուտել եւ իր երեխան կմնա անպաշտպան դրա համար օր առաջ ուզում են իրենց երեխան դառնա ինքնուրույն ինչ են անում մեր ծնողները հիմնականում որ ընդհակառակը երեխան երբ որ ծնվեց հայկական մտածելակերպի մեջ այսպիսի բան կա վերջ մենք ամբողջությամբ տարվում ենք երեխայով երեխայի հետաքրքրություններով երեխայի ցանկություններով այսինքն մեր ցանկությունները դնում ենք մի կողմ ու զբաղվում ենք երեխայի ցանկություններով կա փոքրիկ կյանքում ժամանակահատված երեխայի որտեղ որ երեխան անօգնական է իրոք չնայած ես կարծում եմ որ հակառակը մենք էլ բավականին անօգնական ենք այդ ժամանակ, որ երեխային պետք է հետևել ամեն ժամ, ամեն րոպե, ամեն վայրկյան, տեսնել ինչ է կատարվում, լավ, հետագայում ինչքան հնարավոր է, որ տարիքից սկսած, մի տարեկանում, եթե ինքը կարող է ինքնուրույն ձգվել ու վերցնել այս խաղալիքը, չպետք է խոչընդոտել դրան։ Եթե նա ուզում է ձեռք տա, նա ուզում է որպեսի ուսումնասիրի, նրա մեջ կա այսպիսի բնազդ, որ գնա եւ ուսումնասիրի։ Ինչքան շատ սահմանափակենք, այնքան շատ խնդիրներ կունենա երեխան եւ նաեւ մենք։ Ուղղակի ինչ կարող ենք անել։ Մեր մոտ ծնողի դերը հասարակության կողմից որոշակի բաներ է թելադրում, այսինքն ծնողը պիտի անպայման օգնի դասանելու ժամանակ, դու ինչ մամա ես, եթե հանկարծ քո երեխայի շորերը լաքայոտ են կամ երեխան ինչ-որ խաղացել է եւ այլը անմիջապես չես փոխել, պիտի երեխան մաքուր լինի եւ այլը, ու ծնողը ամբողջ օրը կարող է զբաղված լինել միայն երեխայի ցանկություններով։ Ու իր ցանկությունները բնականաբար ոչ մի տեղ չեն գնում, ստիպված մայրը պրոյեկտում է իր ցանկությունները երեխայի ցանկությունների վրա ու սկսում է նրա ցանկություններով աշխատել։ Շատ դժվար է, բազմաթիվ ենք տեսնում, երբ որ երեխան ու մայրը ամեն մեկը իր գործն են անում։ Ես որ պատրաստում եմ սեմինարի, իմ փոքրիկ աղջիկը, ես 3 երեխաների մայր եմ, իմ կողքից հեռու չի գնացել եւ նա իր համարը իր գործն էր անում, ես էլ իմ գործն էի անում։ Ասենք որ ես իրանով չեմ զբաղվել, ես ինձանով եմ զբաղվել, երբեմն հա, այդպես էլ պետք է լինի, երեխան էլ պետք է տեսնի, որ մաման ունի իր սեփական գործերը, եւ մամայի համար կարեւոր են իր սեփական գործերը, եւ մաման բացի երեխան շատ կարեւոր է իր համար, բայց մամայի ցանկություններն է պակաս կարեւոր չեն կամ հոգնածությունը պակաս կարեւոր չի, որպեսզի հետագայում երբ որ ինքը դառնա մամա, ինքը չմոռանա իր ցանկությունները, չմոռանա իր նախասիրությունները, չմոռանա իրեն հաճելի ամեն ինչը եւ ցույց տա հաջորդ իր սերունդին, որ այո, ես էլ ունեմ ցանկություն, դու էլ ունես ցանկություն։ Մեր ամենամեծ չցանկությունը էգոիստ երեխա ունենալն է, ճիշտ է։ Եթե մենք ուզում ենք էգոիստ չլինի մեր երեխան, պետք է մենք ցույց տանք, որ մենք էլ ունենք ցանկություններ, բացի իրենից էլի մարդիկ գոյություն ունեն այս աշխարի վրա։ Եթե մենք ցույց չտանք, շատ ցավոտ դրան ցույց են տալու ուրիշները։ Շատ շնորհակալություն։ Ես ձերքեր չեմ տեսնում, Անի ջան, դու ձերքեր տեսնում ես։
Մինչ այդ նելի Բիլյանն էր բարձացրել, բայց չաթրեց, եթե էլի հարց ունի։ Այս պահին ենք։ Նելի ունեք, եթե մեջնեք, ես չեմ։ Պատահական էի բարձրացրել, հնարավորություն եմ խնդրում։ Շատ լավ, այդ դեպքում ես կուզեի անչափ շնորհակալություն հայտնել քեզ Կարինե, դու ինքդ երևի կարդացիր չաթում, թե ինչքան շնորհակալություններ գրեցին եւ ըստեղյան զարմանալի, բայց մենք հոգեբանի կարիք ունենք հայրականության մեջ եւ մեծերը եւ երեխաները։ Եվ եթե իսկապես կկարողանաս սկսել YouTube-յան ալիք, ցանկալի կլինի, որ դա լինի հայերեն եւ անդրադարձ կատարես ըստեղյան մեր խնդիրներին, գուցե խոսես ծնողավարության մասին, ինչ խնդիրներ ունենք, գուցե խոսես ինչպես նաեւ, չգիտեմ, մեր հասարակությունը կարողանա մի շարք կոմպլեքսներ, որոնք գալիս են մեր ազգային մտածելակերպից լուծ են։ Քո խոսքը բավականին սահուն է եւ հետաքրքիր է, որ բոլոր խոսնակները դա նկատեցին, բավականին գործիքներ տվեցի շատերին, ես չէի կասկածում, քանի որ աշխատել եի, գիտեի, որ դու միշտ գործիքներ ես տալիս, որոնք մարդիկ կվերցնեն երբեք իր առան, շատ շնորհակալ եմ։ Անչափ շնորհակալ եմ։ Եթե կարելի, կարելի մի խնդրեմ։ Շատ հաճելի, շատ իրոք, երբ հարգելի Կարինե դուք գրեցիք, դերցրեք թուղթը, գրեք ինչ որ մի բան գրեք, ես այդ պահին չկարողացա ոչինչ գրել, բայց ես վերջում ստացա այնքան հարցերի պատասխան, եւ ես ամենն անցկացրեցի ոչ միայն իմ դասարանի սեփական երեխաների միջով, այլ նաեւ իմ պրիզմայի միջով անցկացրեցի, եւ ինձ համար էլ շատ էս վերջին շրջանում անհասկանալի հարցեր կան, մոտիվացիայի պակաս կար, ասեմ, որ դուք իրոք մոտիվացրեցիք ինձ, որ ավելի վերակազմակերպել իմ աշխատանքը ցանկացած հարցում եւ իմ աշխատանքային բնագավառում եւ ընդհանրապես, և շատ ցանկալի կլիներ նման հանդիպումները կազմակերպել ոչ միայն ուսուցիչների հետ, այլ նաև ծնողների հետ, որովհետև իրենք էլ ունեն սրա կարիքը, իրենք էլ են ուզում լսել, ինչքան էլ որ չեն արտահայտում, բայց ունեն սրա կարիքը, և շատ ցանկալի կլինի նույնիսկ համատեղ և ուսուցիչներ և ծնողներ նման հետաքրքիր քննարկումներ կազմակերպեն։ Շատ-շատ շնորհակալություն։ Խնդրեմ, խնդրեմ, շատ ուրախ եմ։ Ես ամեն օր մտածում եմ, ինչպես կարող եմ իմ այստեղի փորձը կիսել Հայաստանի հետ, որովհետև իրոք արդյունավետ շատ բաներ կա։ Իմիջիալոց smart պլանավորման մասին չխոսեցի, նախորդ անգամ էի խոսել, հիշում եք, smart պլանավորում, այսինքն պլանը ուղղակի չի գրվում, այն պետք է ունենա չափերի լինի, պետք է լինի կոնկրետ, պետք է անպայման ուղղված լինի վերջնաժամկետի, լավ, որպեսզի ասենք մենք պլան ենք չէ գրում երեխաների համար, այս մասը փոքր, որ ես որպես մամա ծնող, երբ որ գնում եմ դպրոց, երեխաների մեծ ժողով են կազմակերպում ու ասում եմ, որ ինչ են պլանավորում սովորեցնել իմ երեխային տարվա ընթացքում, ամեն շաբաթ թուղթ եմ ստանում, թե ինչ պլաններ է դրված այս շաբաթվա կտրվածքով իմ երեխայի հետ իրագործելու համար, գրում են մեկ առ մեկ ինչ հմտություններ, ինչ գիտելիքներ քո երեխան պետք է ունենա տարվա վերջում, ու իրոք, երբ որ ես նորենք եկել Ամերիկա, ես աշխատեցի մի պա երեխաների հետ երկարօրյա կոչեցյալով, օգնում են երեխաներին դասեր անելու, ու ինձ վերցրեցին առանց անգլերենի իմացության ռուսախոս երեխաների հետ աշխատելու համար, եւ ես շատ զարմացա, իրանք ասացին, հո դու չես անելու իրանց փոխարեն, կամ դու չես օգնելու, դու ուղղակի հետևելու ես, հիշեցնելու ես ամեն րոպե, որ իրանք իրենց դասը անեն, ու ես դնում եի թայմեր, ասում եի մոտորապես, մոտենում եմ երեխային, ասում եի մոտորապես, ես աբզացը դու ինչքան ժամանակում ես սովորում կամ կարդում, ինքը ասում է 5 րոպեվա ընթացքում, ասում եի ստուգենք, ստուգենք, 5 րոպե դնում եի թայմերը, իրա մոտ ու գնում եի, այն մյուս երեխային էի ասում, դու ինչքան ժամանակից պատրաստ սկրնես տնայիններ դանելու, ինքը ասում էր մի կես ժամից, ասում էի լավ, թայմերը դնում էի իրա մոտ ու գնում էի, մի 10-15 թայմեր ունեի, դրեցի ու գնացի մյուս երեխայի մոտ, ինչով ես զբաղված, ես այսօր տնային չունեմ, ինչի ես մտածում, որ տնային չունես այսօր, կարան դի ինչ-որ բան թեթևացնենք, ասենք շաբաթվա կտրվածքով, այսօր ես հավեսը չունեմ անելու, բայց ինչով ես ուզում զբաղվես, ես ուզում եմ խաղամ, դե եղավ, խաղա, անցանք այն մյուսին, ես մյուսին, ես մյուսին, ու կամաց կամաց բոլորի թայմերը զնգում էր, իմ մոտ զնգած, ես հլը չեմ հարցրել, 2 րոպե ավելացրեք, 2 րոպե ավելացնում, ուզում էի մյուս երեխային, այնքան կազմակերպված էր մեր մոտ, բոլորը շատ զբաղված էին լինում, ես չէի հասցնում այդ թայմերների հետևից վազել, երեխաները ասենց այդ ժամացույցը ձեռք գալիս, զնգացել է, ես հասցրել եմ, զնգացել է, ես հասցրել եմ, զնգա, իրանք շատ
շատ շահագրգռված են այդ դրա հետ աշխատելու, երբ որ դու օգնում ես մասնատել խնդիրները, ու ասենք, այսքան տեղը կարծես, վայ, ինչ լավ է, 5 րոպեմ տեսար, խփում ես մի հատևին, ասում ես high five, դնում ես հաջորդ timer-ը հաջորդ բանի համար։ Հետո որ վերջացնում են, մեր մոտ անպայման խրախուսման բաներ կային, իհարկե դա մի քիչ տրիզերովկա էր նման իմ կարծիքով այդ շաքարի պահով, երբ որ վերջացնում էին ամեն մեկը մի հատ lollipop, ինչ որ մի փոքրիկ կոնֆետ եւ այլն, գալիս ուզում էին, բայց լավ եմ արել, այսօր ինձ կհասնի sticker կամ ինձ կհասնի շոկոլադ կամ ինձ հասնում է այդ փոքրիկ կոնֆետից, այ շատ կարելի օգտագործել նորից։ Շատ լավ, ինչպես միշտ գործիքներ, շնորհակալ եմ շատ-շատ Կարինե, հույսն ունեմ դեռևս կհանդիպենք հարթակում, ես քեզ խոսք եի տվել, որ չարչարեմ, ինչքան լավ անես վերապատրաստումները եւ լսարանտել ցանկություն ունի։ Անչափ շնորհակալ եմ։ Սիրով, ես էլ եմ շնորհակալ։ Բոլորիդ գրկում եմ։ Շնորհակալ։ Շատ հաճելի է, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Քեսություն։